Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, մենք կրկին Էդո Արմենիայի հարթակում ենք և այս անգամ մենք Էդո Արմենիայի հայկական ազատ հեռավար համալսարանի հարթակում ենք։ Այսօրվա մեր հյուրը, մեր բանախոսը Տիգրան Նեքերյան, Տիգրանը այս պահին գտնվում է Ավստրիայում, նա Վիենայի բնական ռեսուրսների և բնական գիտությունների համալսարանի ասպիրանտ է, զուգահեռ նաև մեզ մոտ Խաչատուրաբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանում է ասպիրանտ և իր գիտական հետաքրքրությունների շրջանակում գտնվում է բարձրագույն կրթության խնդիրները։ Եվ հենց այս մասն էլ մենք այսօր խոսելու ենք, այսօրվա թեման մենք այսպես պայմանական վերնագրել ենք բուհական կրթությունը և հասարակության մարտահրավերները, և Տիգրանի հետ միասին փորձելու ենք հասկանալ, թե հասարակությունը պետք է թելադրի կրթությանը, թե կրթությունը ինքը պետք է թելադրի հասարակությանը։ Տիգրան ջան, համեցեք, սիրով հարթակը տրամադրում եմ ձեզ։ Լիլի ջան, շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ ջերմ ողջունել բոլորին, ովքեր այսօր միացել են մեզ և դեռ կմիանան մեզ։ Ես նայեցի մասնակիցների ցանկը, մենք ունենք մասնակիցներ Հայաստանի տարբեր մարզերից և Արցախից նաև։ Շատ շնորհակալ եմ ձեր հետաքրքրության և ձեր ժամանակի համար, որ միացել եք մեզ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Լիլիթին ֆիսեդային կազմակերպելու համար։ Նախորդ սեմինարների թեմաները նաև հող են նախապատրաստում մեր այսօրվա արդյունավետ քննարկման համար։ Ես նաև ձեր բոլորի թույլտվությունն եմ խնդրում, որպեսզի ձայնագրենք, քանի որ ուզում ենք հասանելի դարձնել նաև այն մարդկանց, ովքեր ելնելով զբաղվածությունից չեն կարող այս ժամին մեզ միանալ։ Եվ ես միշտ սիրում եմ սեմինարները և իմ քննարկումները անցկացնել ինտերակտիվ տարբերակով, բայց մեր հայտ զումային իրավիճակից և տեխնիկական հարցերից այսօր կանցկացնենք ոչ այդքան ինտերակտիվ։ Եվ ես ձեզ ուզում եմ խնդրել, որ եթե ընթացքում կան հարցեր, գրառենք հարցերը, ես կփորձեմ իմ խոսքը հնարավորինս արագ ավարտել, և վերջում մենք ունենանք հնարավորություն քննարկելու ձեր կարծիքները, դիտարկումները կհայտնեք, ինչպես նաև կփորձեմ պատասխանել այն հարցերին, որոնք ուղված կլինել ինձ։ Դե ինչ, սկսենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ո՞րն է մեր այսօրվա քննարկման նպատակը։ Մեր նպատակն է համակողմանին ներկայացնել հասարակության հիմնախնդիրներն ու մարտահրավերները և մեր բուհերի դերը դրանց հնարավոր լուծման գործում, այդ խնդիրների հնարավոր լուծման գործում։ Ինչի մասին ենք մենք խոսելու։ Մենք խոսելու ենք հասարակության հիմնախնդիրների և մարտահրավերների մասին և դրանց հնարավոր լուծման ուղիների մասին։ Մենք խոսելու ենք տրանսդիսցիպլինար դասավանդման և հետազոտության էության և նրա հիմնական առանձնահատկությունների մասին, որպես հասարակության մարտահրավերների հաղթահարման ուղիներից մեկը։ Ինչպես նաև մենք խոսելու ենք բուհական կրթության և հետազոտության արդի պահանջներից և նրանց դերը հասարակության խնդիրների լուծման գործում։ Մի քանի առանցքային կետեր, որոնք ես ուզում եմ ընդգծել, մինչ կսկսեմ ես իմ բուն թեման, ինձ համար գոյություն չունեն հին, այսպես ասած վատ և նոր, այսպես ասած լավ կամ սովետական և եվրոպական մեթոդներ, հա։ Ես գտնում եմ, որ բոլոր մեթոդներն էլ լավ են, ինձ համար կարևորը, որ տվյալ սոցիալական, քաղաքական, տնտեսական և այլն տվյալ իրավիճակում մեր առջև դրած խնդիրը կարողանանք արդյունավետ կատարել։ Գոյություն ունեն հնարավոր բազմաթիվ մեթոդներ տարբեր խնդիրների լուծման համար։ Ես ավելի քան վստահ եմ, որ դուք լինելով փորձառու ուսուցիչներ, փորձառու դասախոսներ, ունեք ձեր իսկ մշակած մեթոդները, որոնք կիրառում եք և շատ արդյունավետ օգտագործում եք։ Իմ այսօրվա նպատակն է ընդամենը խոսել հնարավոր մեթոդներից մեկի մասին, որը կոչվում է տրանսդիսցիպլինար հետազոտություն և դասավանդում։
Եվ ուզում եմ նշել, որ շատ հարցերի եւ ընդունված կարծիքների շուրջ ես հանդես եմ գալու քննադատական տեսանկյունից, հնարավորինս արդյունավետ եւ համակողմանի երկխոսություն ապահովելու համար։ Մի փոքր համառոտ պատմեմ իմ մասին, հա թե ինչի այս թեման ես եմ ներկայացնում եւ ինչու ենք այս թեման քննարկում։ Ես ծնվել եմ Դիլիջանում, ավարտել եմ Դիլիջանի TIF2 միջնակարգ դպրոցը, այնուհետև կրթությունը շարունակել եմ Երևանի պետական համալսարանում, աշխարհագրության եւ երկրաբանության ֆակուլտետում, մագիստրատուրան ավարտելուց հետո ծառայել եմ զինված ուժերում, լեյտենանտի կոչումով վերադարձել եմ եւ շարունակել եմ իմ ասպիրանտական կրթությունը հայկական պետական մանկավարժական համալսարանում։ 2017 թվականից տեղափոխվել եմ Ավստրիա, Վիեննա, որտեղ իմ կրթությունն եմ շարունակում Transition to Sustainability Doctoral Diplom, Վիեննայի բնական ռեսուրսների եւ բնական գիտությունների համալսարանում։ Սկսած ուսանողական տարիներից աշխատել եմ որպես ուսուցիչ կրոնք համալսարանում, այնուհետեւ աշխատել եմ Դիլիջանի կենտրոնական դպրոցում, այդ դպրոցում որպես աշխարհագրության ուսուցիչ եւ տնօրենի օգնական։ Ներկայումս դասավանդում եմ նաև Վիեննայի Հովհաննես Շիրազի անվան շապատորիա դպրոցում։ Հատկապես ինչու ես որոշեցի մասնագիտանալ կրթության մեջ, քանի որ ինքս լինելով նաև պրակտիկ ներգրաված տուրիզմի ոլորտում զբոսաշրջության, թե որպես ուղեկցող, թե տարբեր ծրագրերի, ես տեսա, որ ունենք տարբեր խնդիրներ։ Այդ խնդիրները ունեն բազմաթիվ տարբեր լուծումներ, եւ այդ խնդիրների լուծման ուղիներից մեկը ես տեսա կրթության մեջ։ Հետևաբար լինելով եւ կրթության ոլորտի ներկայացուցիչ եւ զբոսաշրջության, ես փորձեցի ուսումնասիրել զբոսաշրջության եւ ոչ միայն, հա, բարձրագույն կրթության կազմակերպման սկզբունքներ եւ հիմնախնդիրներ։ Իմ հետազոտությունը ես իրականացրել եմ այս Կոկասուս ծրագրի շրջանակներում, որը ֆինանսավորվում է Ավստրիայի զարգացման գործակալության կողմից, այն ընդգրկում է երկու ավստրական բուհ, հայկական պետական մանկավարժական համալսարանը, ինչպես նաև Թբիլիսի պետական համալսարանը։ Եվ մենք փորձում ենք այս տրանսդիսցիպլինար կրթության եւ հետազոտության սկզբունքները ներառել մեր բուհերում, տարածաշրջանի բուհեր։ Ես սիրում եմ իմ սեմինարը սկսել միշտ այս նկարով եւ հարցնում եմ ուսուցիչներին, դասախոսներին նրանց կարծիքը։ Եթե փորձեմ ընդհանրացնել, հիմնական կարծիքը հնչում է այս բնույթի, որ դպրոցում, ինչպես նաև համալսարանում, հիմնականում մենք ունենք տարբեր առարկաներ, հա՞, դա երկրաչափությունն է, կենսաբանությունն է, աշխարհագրությունն է, մաթեմատիկան եւ այլն։ Սակայն իրական կյանքում այս բոլորը ինտեգրված են եւ կյանքի խնդիրները մեկ գիտություն կամ մեկ գիտական դիսցիպլին անհնար է լուծել։ Հետևաբար շատ կարևոր է սա ինտեգրել։ Ես միանշանակ համաձայն եմ, այստեղ ուղղակի կուզեի մի փոքր բան ավելացնել իմ կողմից։ Տեսեք, մենք խոսում ենք ինտեգրելու մասին, հա, եւ որպես ուսուցիչ ես օրինակ աշխարհագրությունը, մյուս առարկաները, ուսուցիչներն իրենց առարկաները գտնում ենք, որ շատ կարևոր է, ինչը լավ է եւ ճիշտ է, ու մենք ուզում ենք, որ տվյալ ուսանողը կամ աշակերտը մեր առարկան ամենալավը սովորի։ Դա լավ է, բայց եկեք մի պահ պատկերացնենք աշակերտի կամ ուսանողի իրավիճակը, որ նա պետք է այս ահռելի գիտելիքները ինտեգրի, որպեսզի ստանա այս կյանքի համընդհանուր պատկերը։ Իսկ գործընթացը ավելի է բարդանում այն պարագայում, երբ որ, օրինակ, եթե դպրոցի պարագայում իրար հակասող առարկաները, կարելի ասել, այդքան էլ չկան, հա, մի փոքր ենթադրենք աշխարհագրության, կենսաբանության դասագրքերի մարկային փոքր սկզբունքներ, բայց համալսարանում խնդիրն ավելի է բարդանում։ Ու շատ դեպքերում մենք ունենք, օրինակ, դասախոսներ, որ նույն հարցի շուրջ ունեն կտրուկ տարբեր կարծիքներ եւ բոլորը սիրում է պարտադրել իր կարծիքը։ Եվ այստեղ ուսանողի դերը ավելի է բարդանում, թե ինչպես այս բոլոր գիտելիքները համադրել։ Հիմա մի փոքր տեսնենք, թե ինչպիսի հիմնախնդիրներ եւ մարտահրավերներ ունի մեր հասարակությունը։
Մեր ամենօրյա կյանքում մենք լուծում ենք տարբեր խնդիրներ, տարբեր բնույթի, սկսած սպարս խնդիրներից կամ հանձնարարություններից, մինչև բախվում ենք տարբեր տեսակի բարդ հիմնախնդիրներ։ Հիմա եթե սկսենք ամենապարզից, ամենահեշտից, դրանք պարզ հանձնարարություններն են, երբ որ մենք ունենք ներկա իրավիճակը, մենք գիտենք ինչ իրավիճակ, ահա, մենք գիտենք թիրախը, այսինքն մենք որտեղ ենք ուզում գնալ եւ ինչի հասնել, ու օգտագործելով պարզ բանաձևեր, եղած մեթոդներ մենք հասնում ենք այդ իրավիճակին։ Օրինակ, ամենապարզ տարբերակը, ես այս պահին գտնվում եմ Վիեննայում, ես ուզում եմ գալ Երևան, ես գիտեմ որտեղ է Վիեննան, ներողություն, ես գիտեմ որտեղ է Երևանը, ես գիտեմ որ պետք է առնեմ տոմս եւ գամ Երևան։ Կա վիճակ, կա թիրախ, կա պարզ լուծում։ Հիմա մենք ինչ գնանք ավելի բարդ խնդիրներ։ Երբ որ մենք ունենք նախնական վիճակը, մենք գիտենք որտեղ ենք, մենք ունենք թիրախը, որը որ այսպես ասած մենք գիտենք ինչ ենք ուզում, հա, մեր պատկերացումների մակարդակով, բայց թե ինչպիսին այդ թիրախը այդքան լավ չենք պատկերացնում, եւ հետեւաբար դա հասնելու համար մենք պետք է հաղթահարենք տարբեր խոչընդոտներ, որպեսզի հասնենք։ Օրինակ, ես ուզում եմ թռնել լուսի։ Տեսականորեն եւ գործնականորեն ինքը անհնար չէ, բայց ես գիտեմ որտեղ եմ ես, բայց այ թե որտեղ է լուսինը, հա մենք տեսնում ենք, բայց այնտեղ նախ մենք լավ չենք պատկերացնում կոնկրետ որտեղ է ինքը, էլ չասեմ թե ինչ տեսակի խոչընդոտներ պետք է անցնենք հասնելու լուսին։ Հիմա երրորդը եւ ամենաբարդ տարբերակը, հա, որ մենք նախնական մեր վիճակը մի քիչ անորոշ է։ Մենք չգիտենք ուր ենք ուզում հասնել, որը նույնպես վիճելի է եւ անորոշ է։ Եվ դեռ մենք չգիտենք թե ինչ տեսակ տնտեսական, քաղաքական, մշակութային եւ այլ բնույթի խոչընդոտներ պետք է հաղթահարենք, որպեսզի հասնենք մեր ցանկալի վիճակին։ Օրինակ, հիմա ասեմ, չգիտեմ, ինձ երջանիկ դարձրեք կամ երջանկացրեք։ Հիմա նախնական տարբերակը, դուք կամ ինձ չճանաչելով, բնականաբար մարդիկ չգիտեն, հա, ինչն է, ինչ վիճակում եմ ես գտնվում, ինչ հոգեվ վիճակում կամ որն է առհասարակ իմ համար երջանկությունը, հա։ Սա մեր թիրախային է, հա, թե ինչ է իմ համար երջանկությունը։ Ներկայիս վիճակը, թե ես ինչ հուզական եւ այլն վիճակում եմ գտնվում։ Այդ չասեմ, եթե այս երկուսը չգիտենք, հետեւաբար թե ինչ տեսակի խոչընդոտներ պետք է հաղթահարենք դրան հասնելու համար։ Այն մոտավորապես այս տեսքում են մեր հասարակության հիմնախնդիրները։ Չգիտեմ, կարող ենք վերցնել ամենապարզ մի քիչ կոպիտ հանչում, բայց ավելի թեթև ենթադրենք հանքերի վիճակից, ամուսար եւ այլն, որ մի քիչ անորոշ է, մեկի համար հանք է, մեկի համար սար է, օրինակ եմ ասում։ Տնտեսագետը լրիվ այլ կերպ է նայում, տեղի բնակիչը այլ կերպ է նայում։ Ու այսինքն ինքը ասած մի քիչ անորոշ է։ Իսկ թե ինչ վիճակում է այս պահին, նույնպես անորոշ է։ Հետևաբար թե ինչ է պետք է հաղթահարենք դրան հասնելու համար, դառնում է շատ բարդ։ Նույնը վերցնենք ներկայիս, հա, կորոնավիրուսի իրավիճակի հետ կապված դրա հաղթահարման ուղիները եւ այլն եւ այլն։ Ահա այսպիսի տեսք ունեն հասարակության հիմնախնդիրները։ Հիմա ես վերցնեմ այս առավել տարածված կոնցեպտներից մեկը, որի մասին շատ ենք լսել, շատ ենք խոսում, կայուն զբոսաշրջություն, չէ՞, բոլորս ասում ենք, Հայաստանի համար կարևոր է կայուն զբոսաշրջություն, մենք պետք է այնենք սա, որպեսզի զբոսաշրջությունը դառնա կայուն։ Բայց ես միշտ հարց եմ տալիս, իսկ լավ, ինչ է կայունը, բազմաթիվ քաղաքականության մեջ տարբեր մեկնաբանություններ կան եւ այլն, հա, ընդհանուր առմամբ ասում ենք, չգիտեմ, տնտեսության, մշակութային, բնապահպանական, ներդաշնակություն եւ այլն, բայց եկեք մի պահ ավելի խորանանք, հա, ինչա նշանակում էս ամեն ինչ։ Յուրաքանչյուր բաղադրիչ ունի իր ենթաբաղադրիչները, յուրաքանչյուր ոլորտ ունի իր ենթաոլորտները, ու այսպես ասած հասնելով այդ բուն նպատակին, բուն մեր ցանկալի իրավիճակին, գրեթե անհնար է դառնում։ Այդ մենք ամեն օր բախվում ենք նման հիմնախնդիրների, իսկ ինչ տեսակի գիտելիք է պետք այս հիմնախնդիրները լուծելու համար։ Մի արևելյան
պատմվածքա, որ ես շատ եմ սիրում, դա երբ որ 6 քույրեր մոտենում են փղին եւ յուրաքանչյուր դիպչում է մամնի որևէ հատվածին, ով դիպչում է փոչին, գտնում է, որ ինքը պարանի է, տիպը մյուսը գտնում է, որ պատի է, հա հանդիպել այն մյուսը, չգիտեմ, ոց, ով որ կնչի թինը ձեր տալիս եւ այլն։ Այս մարդիկ անվերջ վիճում են եւ բոլորն էլ իրենց ճիշտն են հապացում։ Իրականում բոլորն էլ ճիշտ են, բայց բոլորը տեսնում են իրենց նեղ տեսանկյունից, բայց մենք բաց ենք թողում մի կարևոր սկզբունք, այն է մեկ ամբողջ համակարգ, որը այս հսկա կենդանին է փիղը։ Հիմա եթե մենք խոսում ենք այս խնդիրների եւ հնարավոր լուծման ուղիների մասին, հետեւաբար մենք պետք է ցուցաբերենք համակարգային եւ ամբողջական մոտեցում։ Մի փոքր ուզում եմ խոսել գիտելիքների դասակարգման մասին, թե ինչ տեսակի գիտելիքներ են մեզ պետք։ Տարբեր դասակարգումներ կան գիտական գրականության մեջ, տրանսդիսցիպլինարության մեջ ես ուզում եմ նշել Մաքս Նիֆի դասակարգումը, որը առանձնացնում է մի քանի շերտ։ Առաջին շերտում գտնվում են էմպիրիկ մակարդակում գտնվող գիտությունները, դրանք են, հա, մաթեմատիկա, ֆիզիկա, տարբեր։ Երկրորդ մակարդակում գտնվում են երևի թարգմանենք, այսինքն կիրառական, հա, մակարդակում գտնվող գիտությունները։ Դրանք են արդեն ինտեգրում են, օրինակ, եթե վերցնենք ինժեներ, հա, կամ գյուղատնտեսությունը, գյուղատնտեսությունը ինտեգրում է, ենթադրենք, քիմիա, հողագիտություն, էկոլոգիա, ֆիզիկա, քիմիա, այսինքն միայն մի գիտական ուղղությամբ մենք չենք կարող գյուղատնտեսության մեջ որևէ նշանակալի փոփոխություն անել։ Հետևաբար մենք փորձում ենք ինտեգրել։ Դրանից ավելի վեր մակարդակում գտնվում են նորմատիվային, հա, նորմատիվային մակարդակն է գտնվում, որտեղ արդեն կառավարման, դիզայնի, իրավական եւ այլն նորմերն են գտնվում։ Ամենաբարձր մակարդակում գտնվում են արժեքային համակարգի ոլորտներ, հա, դրանք են արժեքներ, էթիկա, փիլիսոփայություն։ Քանի որ եթե այս երեք կարևոր սկզբունքները, հա, արժեքներ, էթիկա, փիլիսոփայությունով պարունված չլինի այս ամեն ինչը, ապա ինքը շատ խնդրահարույց է լինելու։ Այստեղ ես ուղղակի կուզեմ մեկ ուշադրություն դարձնենք, որ եթե նայենք մեր համալսարանի ֆակուլտետները, հիմնականում շատ դեպքերում մենք գտնվում ենք այս էմպիրիկ մակարդակում, հա, երկրաբանության, չգիտեմ, քիմիայի, կենսաբանության եւ այլն եւ այլն։ Ամբողջ աշխարհում եթե փորձենք համատել, իհարկե կան նաեւ ավանդական, ես նորից եմ կրկնում, այստեղ լավի, վատի, ճշտի, սխալի քննարկում չեմ անում, զուտ ներկայացնում։ Ամբողջ գիտությունը, համալսարանի ուղղությունը, ինստիտուտների ուղղությունները գնում են դեպի ավելի այս purposive, այսինքն կառուցողական եւ մակարդակ են գնում, որպեսզի նե խնդիր լուծեն։ Օրինակ, մեր ինստիտուտը կոչվում է լանդշաֆտային պլանավորման, լանդշաֆտային դիզայնի եւ ռեկրեացիայի ինստիտուտ, հա։ Մենք տարբեր ոլորտների ներկայացուցիչներ ենք, քարտեզագիր, աշխարհագետ, հողագետ, լանդշաֆտային պլանավորող, եւ մենք բոլորս իրար հետ աշխատում ենք, որպեսզի կոնկրետ խնդիր լուծենք։ Հիմա այստեղ մի հարց։ Ինչ են կարծում։ Արդյոք բավարար է միայն գիտական դիսցիպլինների ինտեգրում։ Ես գտնում եմ, որ եթե մենք խոսում ենք հասարակության հիմնախնդիրների մասին, ապա միայն գիտական դիսցիպլինների ինտեգրումը բավարար չէ։ Ինչու՞։ Ուզում եմ խոսենք տարբեր մեր կյանքին առնչվող տարբեր խնդիրներից։ Քանի որ այստեղ բոլորը կարելի ասել դասախոսներ եւ ուսուցիչներ են, կարծում եմ եւ բախվում ենք հետեւյալ խնդրի։ Ես իմ օրինակով բերեմ։ Օրինակ դասագրքերը։ Չգիտեմ ուրիշ ոլորտներում ինչպես է, չնայած կոլեգաներիս հետ խոսելով գիտեմ, որ շատերն են բախվում այս խնդրին, բայց օրինակ աշխարհագրության դասագրքերի հեղինակները հիմնականում կամ դպրոցում չեն դասավանդել, կամ դասավանդել են տարիներ առաջ, դիմորդներ պարապելը զուտ քննության դա չեմ հաշվում։ Հիմա ես ուսուցիչ եմ, որը կիրառում է այս դասագիրքը, ու ես բախվում եմ տարբեր խնդիրների։ Լեզվական, որը որ տվյալ տարիքային, հա, աշակերտի համար
hama patasxan chə. Es 6-ord dasan paymanakan em drelel. Tarbej temaner vor vor harts e arachanum usutchi mot, ornak sa inchi e, a inchi hamar e petk e valin yev. Այսինքն, քանի որ պրակտիկ դասավանդող ուսուցիչը շատ դեպքերում ներգրաված չէ իր համար նախատեսվող դասագրքի համար, կամ որոշումներ է Facebook-ում հետևելով տարբեր ուսուցիչների խմբերին, ես տեսնում եմ, որ երբեմն լինում են այնպիսի որոշումներ, իրականացնողները ոլորտի մասնագետները, նույն գիրքերողները, այդտեղ մենք ոչ մի խնդիր եւ քննարկում չունենք, բայց պրակտիկ իրականացնող ուսուցիչը դա տեսնում է, որ եթե կիրառողը ինքն է իր համար սա համապատասխան չէ, ու այստեղից սկսում է դժգոհության ալիք։ Հետևաբար, երբ որ հարցը բացասվում է, արդեն փոխում է եւ այլն եւ այլն։ Իսկ եթե այս ամեն ինչը ի սկզբանե լիներ ներգրաված այս պրակտիկ գիտելիքը, պատկերը կարող է լինել այն։ Տուրիզմի ոլորտում խոսեմ, կարող ենք պատկերացնել այլ ոլորտներ նույնպես։ Կարող են հավաքվել տարբեր լավ մասնագետներ, ենթադրենք աշխարհագետ, քարտեզագիր, պատմաբան, մշակութաբան եւ այլն եւ այլն։ Ու գցել մի հատ շատ ընդ տուրիստական երթուղ, օրինակ Դիլիջան։ Ուզում եմ նշել, որ երթուղիները ես պայմանական եմ վերցրել, քանի որ նախագծողներին ծանոթ եմ, իրենք բավականին լավ ամեն ինչ կազմակերպել են, բայց այս օրինակով քննարկենք արկա կոնֆլիկտները, հա։ Մենք ունենք հաջող նախագիծ։ Բոլոր գիտական սկզբունքները պահած է եւ այլն եւ այլն։ Հիմա մենք իրարելուց ինչ ենք ստացվում։ Լուսանկարները մի մասին են, մյուս մասը Facebook-ից են վերցրել։ Ինչ որ անձիկ կամ անձ տեսնելով այս գծանշումները, որը որ շատ լավ է, տուրիստերին օգնում է հասնել իրենց երթուղու նպատակակետը, ջնջել են, ցեխով փակել են, փոկել են, գցել են մի կողմ, ծառի վրայից քերել են, ցուցանակը կամ գծանշումը հանել են, գցել են։ Հիմա մենք ես տեսնում եմ Facebook-ում տարբեր քննարկումներ, մենք քննարկում ենք, որ հա տեղացիները չեն ուզում իրենց մոտ լավ լինի եւ այլն չեն գիտակցում այսպիսի դժգոհությունը։ Ես չեմ բացառում, որ ինչ որ մեկը կարող է նպատակադրված վարտություն անել։ Բայց եկեք խոսենք տեղացու, հա, տեսանք։ Ենթադրենք, մեր օրինակ Դիլիջան ազգային պարկում հովիվ որ միշտ այդտեղ հոտն է արածացնում, մի օր պարտնանում է տեսնում է ծառերի վրա նշումներ։ Հիմա այս մարդու համար սա ինչ, ինքը չգիտի ինչ։ Այն մի տեղից է մի քիչ հանակով, եթե ասեմ, մտածում եմ, որ իրան չի պատվորում են կամ տարածքն են գծում, այս մարդու մոտ արդեն ինչ-որ տարօրինակ կոնֆլիկտ առաջանում։ Ինքս սկսում է սրա դեմ պայքարել։ Հաջորդ ամենահանդիպող կոնֆլիկտը, երբ որ ինչ-որ տեղացի գիտ ունենք, որը որ տուրիստներ տանելով գումար աշխատում, հիմա եվ այլն, այս ցուցանակների արկայության դեպքում իրա գործը սկսում է չլինել, հա, ինքը գումարը ձգվում է։ Ես համաձայն եմ, մենք կարող ենք ասել ինքը պետք է ավելի զարգանա, ներգրավի, իր սերվիսը փոխի եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ հարց տալ։ Լավ, իսկ եթե մենք գծում ենք երթուղի, որը որ ցանկալի է տեղացում, տեղացում նույնպես լավ լինի, հա, եթե մենք խոսում ենք էկոտուր կայուն տուրիզմից կամ մենք խոսում ենք, չգիտեմ, տեղական բնակության շահգրգռվածությունից, մենք պետք է մտածենք, որ տեղացու համար է լավ լինի։ Այստեղ շատ կարևոր է, որ տեղացու հետ համատեղ մենք այս ամեն ինչը քննարկենք եւ անենք, որպեսզի նախ ինքը տեղեկացված լինի, երկրորդը իրականացնողն ինքն է լինելու։ Նախագծողը կարող է այսօր նախագծել գնալ Երևան, հա, բայց տեղացին ամեն օր բախվելու այս խնդրի։ Իսկ երբ որ ինքը այս որոշումը ընդունեց իր արժեքային համակարգում, ինքը ոչ միայն պահպանելու է, այլ նաև օժանդակելու է, որ ուրիշը չփչացնի, ինքը պահպանելու է, որովհետև գիտակցում է, որ դրանից ինքը օգուտ ունի։ Մյուս մեկ օրինակ էլ երևի բերեմ ու ասնենք առաջ, ես փորձում եմ մեր առօրյա կյանքի խնդիրներից խոսել, այս վերջի ամենահայտնի երևի բողոքներից էր անասնաբույսների ու մշավաճառների բողոքի ակցիան։ Եթե շատ համառոտ ներկայացնեմ, ինչ տեղի ունեցավ, կառավարությունը որոշում կայացրեց, որը բնականաբար շատ լավ որոշում է եւ պետք է, հա, ցանկալի անասունները մի սպանդանոցում, հա, տանել եւ այլն եւ այլն, բայց արդյունքում ինչ պարզվեց, որ մենք չունենք բավարար սպանդանոցներ, կամ մի շարք տրանսպորտային տեղափոխման խնդիրներ։ Ես Facebook-ում տարբեր քննարկումներ շատ գիտակից եւ խելացի մարդկանց կողմից, նույնիսկ
Դեսա էսպիսի քննադատություններ, որ գյուղացիները կանգնում են, ասում են, բայց մենք ենթադրենք ունենք խոշոր անասուն, որը կամ անհարմար է տանել սպանդանոց, բայց հարցը ոնց են լուծելու։ Եվ քննարկում են, որ գյուղացին ինչի է խոսում սրա մասին։ Բայց գյուղացին ճիշտ է անում, նույն անասնաբույծ ինքը ճիշտ է անում, որովհետև ինքն է բախվում այդ խնդրին։ Այ եթե մենք օրինակ այս որոշումը կհասնենք առաջ, ես չգիտեմ այդպես եղել է թե չէ, բայց օրինակ եթե լիներ Ավստրիայում, ենթադրենք, ներգրավված կլիներ համալսարանի մասնագետներ, օրինակ ագրարայինը, անպայման քննարկումներ կլիներ տեղի բնակության հետ, իհարկե կարծում եմ եղել, բայց ամեն դեպքում նշում եմ, կքննարկվեր այս բոլոր խնդիրները, կճշտվեր ամեն ինչ, կհստակեցվեր բոլոր շահառու կողմերի հետ, և օրենքը կընդունվեր, անասնաբույծները դրանք կընդունեն արժեքային համակարգում, դրական կլիներ, և առանց խնդիր կիրականացվեր։ Հիմա արդյունքում բացացվեց բողոքի ակցիա, օրենքը հետաձգվեց մինչև համապատասխան ենթակառուցվածքների առկայությունը։ Սա ուղղակի մեկ օրինակ եմ բերում, որ բնական է, որ մարդ ունենա շատ խոշոր անասուն, որը հնարավոր չէ լինի տեղափոխել, այդ դեպքում գոյություն ունեն օրինակ շարժական սպանդանոցներ, ենթադրենք։ Լավ, հիմա սա մեր բոլոր խնդիրներն էր, իսկ ինչ լուծումներ կարելի է գտնել։ Ինչպես ես սկզբում նշեցի, գոյություն ունեն տարբեր մեթոդներ, և ես վստահ եմ, որ դուք լինելով ուսուցիչ, լինելով դասախոս, ունեք ձեր փորձից բազմաթիվ, արդյունավետ և լավ մեթոդներ, որոնցով լուծում եք կամ օժանդակում եք այդ խնդիրների լուծման։ Ես խոսելու եմ ընդամենը մեկի մասին, որը տրանսդիսցիպլինար հետազոտություն է և կրթություն։ Ինչ է նշանակում տրանսդիսցիպլինար, հա՞։ Տերմինը չեմ փորձում թարգմանել, քանի որ մի քիչ այդքան էլ լավ չի ստացվում, օգտագործենք միջազգային անվանումը։ Նախ, եթե խոսում ենք տրանսդիսցիպլինարության մասին, սկսենք դիսցիպլինայից։ Ինչ է դիսցիպլինա։ Այսինքն, երբ մի գիտություն ուսումնասիրում է մի առարկա, ենթադրենք, խնձորը ուսումնասիրվում է կենսաբանության կողմից, հա՞, կամ ինչ-որ հասարակության երևույթ ուսումնասիրվում է մեկ գիտական ուղղության կողմից։ Ունենք բազմադիսցիպլինա, մուլտիդիսցիպլինա։ Այստեղ երբ որ նույն երևույթը ուսումնասիրվում է տարբեր գիտական դիսցիպլինների կողմից, օրինակ, միևնույն երևույթը ուսումնասիրվում է, վերցնենք զբոսաշրջությունը, հա, օրինակ, ուսումնասիրվում է տնտեսագիտության, զբոսաշրջություն ուսումնասիրվում է աշխարհագրական կոմից, ուսումնասիրվում է կենսաբանության կոմից, ուսումնասիրվում է մշակութաբանության կոմից, այսինքն բոլոր կողմից, բայց մուլտիդիսցիպլինարության տեսանկյունից այս առարկաները առանձին-առանձին են ուսումնասիրում։ Օրինակ, եթե շատ կոպիտ, հա, փորձեմ ընդհանրացնել, Հայաստանում հիմնականում տպագրվող գիտական աշխատությունը զբոսաշրջության ոլորտում, կարելի հանդիպել հիմնականում երկու տեսակի, հա, տնտեսագիտական ուղղվածություն ունեցողներ, որտեղ լավ հաշվարկներ են եւ այլն, բայց բաց է թողնված հիմնական բնապահպանական կողմը, եւ ունենք աշխարհագետների, երկրաբանների, կենսաբանների կողմից հետազոտություններ, որտեղ շատ փայլուն լավ է ներկայացված բնապահպանական կողմը ռեսուրսներ, բայց բացակայում են տնտեսագիտական հաշվարկները դրանց հետևում։ Իսկ եթե չկա հաշվարկ, ինքը երբեմն բարի ցանկությունների տեսք է ստանում, հա՞։ Հետևաբար, ինչ կարանք անենք, որ այս ամենը արդյունավետ գործի։ Մենք կատարում ենք ինտերդիսցիպլինար, այսինքն միջ դիսցիպլինար հետազոտություն, որը իրենից ենթադրում է, որ բոլոր մասնագետները ոչ թե առանձին-առանձին, այլ նստում են կողք-կողքի, միասին հավաքվում են միասին, և միասին օգտագործելով իրենց գիտական մեթոդները փորձում են միասնական լուծում տալ տվել հարց։ Հիմա տրանսդիսցիպլինարության տեսանկյունից ես ձեզ քիչ առաջ ներկայացրեցի, թե ինչքանով է կարևոր տեղական գիտելիքը, չէ՞։ Հիմա մենք ես խոսացի զբոսաշրջության գիտական հոդվածների մասին ակադեմիայի կողմից, բայց եկեք չմոռանանք, որ մենք ունենք, ենթադրենք, դասախոսներ, ովքեր միայն դասավանդում են, բայց դրա հակառակ կողմում մենք ունենք տուր օպերատորներ, մենք ունենք տարբեր արշավային խմբերի ղեկավարներ, ովքեր փայլուն տիրապետում են ոլորտում առկա իրական խնդիրներ։ Ես իմ հարցազրույցներին, հետազոտություններին պարտադիր ներգրավում եմ տեղացիներին, և թե արշավական, թե տուր օպերատորներ եւ այլն։ Այդ իրենք տիրապետում են իրական կյանքի խնդիրներ, որը որ շատ անգամ գիտական գրականություն կարդալով ոչ ոք չի ձեռք բերում։
Հետևաբար տրանսդիսցիպլինարության դեպքում մենք ոչ միայն ունենում ենք ինտերդիսցիպլինար թիմ, այլ մենք ինտեգրում ենք տեղական բնակության, մենք ինտեգրում ենք բոլոր շահառուներին, ովքեր զբաղվում են այդ գործընթացով, եւ այս բոլորով համատեղ ոչ թե, հա, մենք ակադեմիան ենք, դուք տեղական բնակություն եք, մենք ցես պետք է ասենք, որ սա լավ է, չէ։ Միասին իրար լսելով համատեղ ընդունում ենք որոշում եւ ստեղծում ենք գիտելիք, որը իրական կյանքում ավելի կիրառելի է։ Այստեղ տեսնում ենք, որ տրանսդիսցիպլինարության դեպքում չկան արդեն առանձին առարկաներ, հա, բոլորը միաձուլված են ներառյալ գործնական գիտելիք։ Ինչ հիմնական սկզբունքները իրենից ենթադրում հա տրանսդիսցիպլինար կոնցեպտ։ Այսինքն, նախ իրական կյանքի խնդիրներ, որը ոչ շատ կարևոր է, մենք բոլորս տարբեր մարզերից ենք եւ մեր մարզերի, մեր քաղաքի, մեր բակի խնդիրները դժվար թե մեզնից լավ տիրապետեն։ Հետևաբար այս գիտելիքը շատ կարևոր է, որպեսզի ինտեգրվի նրա լուծման համար որոշումների կայացման գործընթացը։ Կարևոր է շատ հասնել գիտական դիսցիպլինների սահմանը, այսինքն ոչ թե մնալ մեկ գիտական դիսցիպլինի սահմանում, այլ անցնել եւ դրա հետևում գտնվող գործնական գիտելիքի ինտեգրել եւ մասնակցային հետազոտություն, որտեղ ներգրաված կլինեն տվյալ ոլորտի բոլոր շահառուները։ Հիմա ի՞նչ տեսակի գիտելիքներ ունենք։ Հիմնականում տրանսդիսցիպլինար հետազոտության մեջ առանձնացնում են երեք տեսակի գիտելիք։ Դա գիտելիքն է տվյալ համակարգի մասին, գիտելիք թիրախի մասին եւ գիտելիք տրանսֆորմացիայի համար։ Եթե անդրադառնանք մեր այս գծագրին, որը որ քննարկեցինք, մեր նախնական վիճակը, որտեղ մենք գտնվում ենք, ներկայիս քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային վիճակը, դա համարվում է systems knowledge, այսինքն գիտելիք տվյալ համակարգի մասին։ Թե ուր ենք ուզում հասնել, դա արդեն թիրախային գիտելիք։ Իսկ թե ինչ տեսակի գիտելիք է պետք, որպեսզի հասնենք դրան, այ դա հենց կոչվում է տրանսֆորմացիոն գիտելիք, որը որ ներառում է էլի կրկին քաղաքական, մշակութային, սոցիալական այդ բոլոր այդ խոչընդոտներն ասնելու համար։ Սա տրանսֆորմացիոն գիտելիք։ Շատ լավ։ Հիմա փորձենք մի փոքր քննարկել հետազոտություն, գիտություն, հասարակություն հարաբերությունը։ Մենք ամեն օր անընդհատ թե տարբեր քննարկումների ժամանակ, կլինի կառավարության նիստերին կրթության վերաբերող, ազգային ժողովում, գիտաժողովների ժամանակ, ներքննարկումների ժամանակ անընդհատ խոսում ենք գիտության դերի, հասարակության դերի, բարձրագույն կրթության դերի մասին։ Հետևաբար մենք փորձենք հասկանալ ընդհանրապես որն է գիտությունը եւ ինչ դեր ունի ինք այս խնդիրների լուծման գործում։ Կարծում եմ ճանաչում եք այս անձնավորությանը, ես սկսած դպրոցական տարիներից սիրում եմ եւ միշտ լսում եմ իր բոլոր երգերը։ Ու ինքնին երգ նվիրված Վլադիմիր Վիսոցկին, հա, տարբեր իրավիճակների, տարբեր մասնագիտությունների մասին։ Եվ մի այսպիսի երգ ունի, որ վերաբերում է գիտությանը, ինքը գիտության նվիրված տարբեր ստեղծագործումներ ունի։ Ուս երգը անթադ լսելով ինքսինս միշտ հարց էի տալիս, դեռ դպրոցական տարիներից, հա, ինքը ինչ է ասում։ Հա, շատ լավ, մենք մտածում ենք, ենթադրենք, մենք ստեղծում ենք գիտական գիտելիք, ինքը շատ կարևոր է եւ այլն եւ այլն, բայց օրինակ եկեք այդ նայենք տեղացու տեսանկյունից կամ գյուղացու տեսանկյունից։ Հիմա իր համար շատ կարևոր է, որ այդ գիտնականը կամ եւ այլը լուծի նաեւ իր խնդիրները, այսինքն առաջարկի այնպիսի լուծումներ, այնպիսի գիտելիքներ, որպեսզի իր առօրյա խնդիրները, որը հիմնականում շատ անգամ կապված է գյուղացու պարագայում բերքի հետ, չգիտեմ, մյուսի պարագայում տրանսպորտի հետ եւ այլն եւ այլն, կապված է լուծելու հետ առօրյա հիմնախնդիրները։ Հիմա ես փորձեցի Google-ում հա գրել scientist, փորձելով հասկանալ թե Google-ն ինչ կբերի ընդհանրապես, հա, ով է գիտնականը, եւ մենք տեսնում ենք, որ գրեթե բոլոր նկարները խալաթով, դիմակով, լաբորատորիայում տարբեր տեսակի նյութերի հետ, մանրադիտակով փորձանողներն են։ Նույն կարծիքը հիմնականում, երբ որ ես տարբեր քննարկումների, հետազոտությունների ժամանակ խոսում եմ դասախոսների հետ, հարցազրույցներ եմ վարում,
Հիմնական ընդունված կարծիքը այն է, որ գիտությունը համարվում է ավանդական դա բնական գիտությունները։ Ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը, մաթեմատիկան, որը ճշգրիտ համաձայն, բայց այստեղ եկեք դիտարկենք նաև ես գիտնում եմ, օրինակ գիտությունը շատ կարևոր է, որ ինքը ստեղծի ոչ միայն գիտական գիտելի, բայց գիտությունը ծառայի նաև հասարակությանը եւ հասարակության խնդիրների լուծման։ Օրինակ եթե նայենք թե որտեղ է, հա, ստեղծեցին գիտական գիտելիք, ինքը հիմնականում գնահատվում է եւ պահպանվում է, ամրագրվում է գիտական հոդվածների տեսքով։ Օրինակ ես մի փոքր նայում եմ թե որքան գիտական հոդված է տպում տարեկան։ Դասեր, եթե առաջի գիտական ձեռնարկները լույս են տեսել դեռ 17-րդ դարում, հետագայում գնալով զարգացում է ապրել, մեր օրերում տպվում է տարեկան 7 միլիոնից ավել գիտական հոդվածներ։ Հիմա ես միշտ հարց եմ տալիս, ու երբ որ քննարկում եմ նաև մեր դասախոսների հետ, օրինակ, վերցնենք Հայաստանի օրինակ։ Հայաստանում տարեկան պաշտպանում են տարբեր տեսակի արտենախոսություններ. դոկտորական, թեկնածուական, գրվում են մագիստրոսական թեզեր, տպվում են բազմաթիվ գիտական հոդվածներ։ Որքանով է տպած հոդվածները լուծում մեր հասարակության առկա խնդիրները։ Սա ուղղակի որպես մտածելու համար։ Նախորդ տարի ես մանկավարժական համալսարանում ելույթ ունեի եւ մի շատ հետաքրքիր հետազոտություն աչքս ընկավ, որը Ամբերտ կենտրոնի կողմից էր, գիտաշխատողների կողմից իրականացված։ Այստեղ վերլուծած էր Scopus, հա, գիտական այդ թեմանում ընդգրկված Հայաստանի հոդվածները։ 2017 թվականին մենք ունեցել ենք 1072 հոդված։ Հաջորդ նույն հեղինակի վերլուծությունը վերաբերում է թե որ գիտական ուղղություններով ենք մենք առաջատար։ Եվ ու պարզվում է, որ մեր կողմից տպագրվող գիտական հոդվածների շուրջ 55% վերաբերվում են ֆիզիկային եւ աստղագիտության։ Սա շատ լավ է, որ ունենալով այսքան թույլ գիտական ֆինանսավորում, ունենալով շատ եթե մենք նայում ենք մեր արկա Հայաստանի Հանրապետության հասարակության խնդիրների, որը բազմազան է, որքանով է լուծում օրինակ ֆիզիկայի կամ ենթադրենք աստղագիտության այս խնդիրները։ Սա նույնպես վստահ եմ լուծում են, ուղղակի զուտ որպես ռետորական հարց եմ ինչպես, հա։ Այստեղ ուզում եմ նաև հիշել մի լրագրող կա, ում խոսքերն են Ջորջ Չամբիոթը, ինքը ասում էր, հնարավոր է, որ Մարսի վրա լինի ջուր, բայց արդյոք մենք ունենք, եկեք ասենք, համապատասխան ապրելու պայմաններ երկիր մոլորակի վրա։ Արդյոք մենք ունենք, մենք կարող ենք չգիտեմ նոր աստղեր բացահայտել եւ այլն, բայց մեր հասարակության առօրյա խնդիրները արդյոք բոլորը լուծված են եւ այլն։ Սա իհարկե չի նշանակում, որ մեկը մյուսին պետք է ստորադասել կամ վերադասել։ Եվ ամփոփելով այս հատվածը, ուզում եմ ավարտել այս նկարով, ինքը տրանսդիսցիպլինարության մասին է, ինչպես նշեցինք սկզբունքները, որ մենք պետք է, ես գիտեմ, որ դուրս գանք մեր ավանդական այդ փակված կամերան պայմաններից, սենյակային հետազոտությունից եւ թելադրողի դրից, հա, օրինակ հաճախ ես ուսանող ժամանակ շատ եմ ասել բնապահպանական տարբեր քննարկումների մասնակցել եւ այլն, ոչ միայն, բայց բնապահպանական հատկապես էկոտուրիզմի ու հիմնական հարցը, որ հնչում էր գիտնականների կոմից եւ այլն, եկեք թերուտի օրինակը բերեմ, մի քիչ նոր օրինակ, բայց այդ օրինակով փորձենք ասել, այդտեղ պետք է հանք չլինի, պետք է զարգացնել ቱրիզմ ու բոլոր հանքերի մասին։ Ես լրիվ համաձայն եմ, հա, ինձ թվում է չկա մի մարդ, որը որ գտնում է, չէ, Հայաստանի ապագան միայն հանքերի մեջ, հա, ቱրիզմ, բոլորս գտնում ենք ቱրիզմ կարևոր։ Լավ, իսկ հարցը մենք ունենք այլ ընդդեմ։ Մենք ունենք արդյոք այնպիսի գիտնականներ, ովքեր կատարել են հաշվարկներ, տնտեսական, բնապահպանական եւ այլն եւ ունենք այնպիսի ներդրումներ եւ այլն, որոնք
ցույց են տալիս, որ այս զարգացնելով մենք ունենանք սա։ Շատ անգամ, երբ որ այս հարցը ես միշտ տալիս եմ մոտավորապես այս պատասխանը, ինչ գրված է այստեղ, մենք գիտնական ենք, մենք հետազոտում ենք, մենք ասում ենք, որ պետք է սա։ Մնացած հարցը կառավարության ձեռքին է։ Համաձայն եմ։ Բայց այս պարագայում, եթե մենք ուզում ենք բարեցանկություններով ենք առաջնորդվում, շատ անգամ հաղթում է փողը եւ տնտեսական շահը, ինչը լավ չէ։ Ուստի նորից եմ կրկնում, շատ կարևոր է ունենանք միասնական հետազոտություն, ինտեգրելով տնտեսական, բնապահպանական, սոցիալական եւ այլն բոլոր ասպեկտները եւ կարողանանք ստեղծել իրական կյանքի խնդիրները լուծող գիտելիք։ Այո։ Եվ ամփոփելով ներողություն, ամփոփելով այս հատվածը, ես ուզում եմ քննարկել այս մի քանի մոտեցումները, որը վերաբերվում է կայունության, հա, այդ տեսանկյունից։ Այսինքն, մեր գիտական ուղղությունը, հա, ըստ իս, մենք ինչից պետք է ուր տեղափոխենք, փոխենք մեր հայացքը։ Եթե մենք անում ենք կոնկրետ նեղ դիսցիպլին, այսինքն գիտական դիսցիպլինայի վրա հիմնված հետազոտություն, եթե մենք խոսում ենք հասարակության հիմնախնդիրների եւ նրան լուծման ուղիների մասին, մենք պետք է գնանք դեպի բազմադիսցիպլինար եւ ինտերդիսցիպլինար։ Միգուցե որոշ հարցեր պահանջում են նեղ գիտական, բնականաբար սա նույնպես կարևոր է, բայց ես խոսում եմ հասարակության հիմնախնդիրների լուծման համար։ Մենք պետք է գնանք դեպի ինտերդիսցիպլինար մոտեցում։ Եթե մենք ստեղծում ենք գիտելիք, որը շատ կարևոր է, այսպես ասած գիտական գիտելիք ունի, մենք պետք է մեր հայացքը փոխենք դեպի սոցիալական ազդեցություն ունեցող գիտելիք, այսինքն թե որ գիտելիքն է մեր հասարակության համար կարևոր։ Այն գիտելիքը, որ զուտ ինֆորմացիան է, մենք պետք է մտածենք, թե ինչպես ստեղծենք այնպիսի գիտելիք, որ ինֆորմացվելու փոխարեն մենք տրանսֆորմացնենք, ինչպես ես ներկայացեցի մեր Եվ ավելի շատ զուտ տեխնիկական փոփոխությունների ֆոկուս, մենք այն փոփոխություններ, եւ հետազոտողը չլինի միայն մասնագետ, հա, օրինակ իմ ուսանողական տարիներին մեր դասախոսները հիմնականում որ մստանում են դաշտային հետազոտությունների, պետք է լինենք լուծում, մենք ոչ թե ասենք, չէ դու պետք է այսպես անես, այլ մենք փորձենք հասկանալ, այս մարդը ինչի է այսպես անում, միգուցե այլ ճարճ չունի, իսկ միգուցե ինքը ունենալով ավանդական գիտելիքներ շատ ավելի ինֆորմացված է, թե ինչպես կարելի է տվյալ հարցը լուծել, ու օգտագործելով իր տեղական, ու իր ունեցած գիտելիքը, համադրելով մեր գիտական գիտելիքը, մենք ստեղծենք շատ ավելի լավ գիտելիք։ Եվ վերջում, երբ որ մենք հետազոտություն ենք կատարում ոչ թե մարդկանց, մի քիչ հայերեն այդքան էլ գեղեցիկ չէ հնչում, այլ մարդկանց, եկեք ասենք համար, այլ մենք հետազոտություն անենք մարդկանց հետ, տեղացիների հետ։ Հիմա ինչու է կարևոր տեղական գիտելիք, հա, եւ ինչ է դա մեզ տալիս։ Ես ուզում եմ մի փոքր պատմություն պատմել, այն ես անվանել եմ մի կերնեխի պատմություն։ Կերնեխը այս եվ թռչուն է, որ օրինակ Դիլիջանում Մոշահավ են ասում։ Դիլիջանում, Դիլիջան համայնքում գոյություն ունի գյուղեր, դրանցից մեկը Հաղարցին գյուղն է, ես հիշում եմ դա դպրոցական է, Հաղարցին գյուղում եկել էին դասախոսության, տարբեր մասնագետ, չէ, ուսանող ներողություն, տարբեր մասնագետներ են եկել, լավ եւ այլն, փորձելով երեխաներին դասավանդել, շատ գիտական սենց հիմնված եւ այլն։ Վերջում երբ որ հարց տվեցին, թե երեխաները փորձելու ինչ հասկանա, աշակերտներից մեկը ասաց, հա, ես գիտեմ, ինքը շատ համով ծիտա։ Հիմա ես չեմ հասկացում
այդ մասնագետների վրա, բայց արդյոք այս գիտելիքը տվյալ դասարանի եւ տվյալ աշակերտների համար ինքը հասանելի էր։ Նույնպես ռետորական, հռետորական հարց, հիմա ես բերեմ մեկ այլ օրինակ, որը որ ինքը ենթադրում է տեղական գիտելիք, Ռոբերտին երևի ճանաչում եք, Կալավանի հայտնի Ռոբերտն է։ Մենք երբ որ Ռոբերտին այցելեցինք մի քանի անգամ, փորձելով հասկանալ ինչպես է տեղական գիտելիքը օգտագործում ቱրիզմ զարգացնելու համար, եւ այլն, ինքը մի շատ հետաքրքիր պատմություն պատմեց, որ ուսումնասիրելով այս կերնեխի բները, այստեղ տեսնում ենք, հա, իր բույնը, ինքը պարզել էր, որ քանի որ պլաստիկով շատ աղտոտված է տարածքը, շատ անգամ իրենք պլաստիկ ցելոֆանին օգտագործում բունը կառուցելու համար։ Ու երբ որ հատակին դրված է պլաստիկ ցելոֆանը պոլիէթիլենային, անձրևաջրերը կուտակվում են։ Հետո երբ որ արևը տալիս է, ինքը սկսում է տաքանալ ու ձուն սկսում է խաշվել։ Հետևաբար դուրս չի գալիս ձան։ Ու Ռոբերտը տենց տարբեր բներ տասնյակ ուսումնասիրելով, երբ որ իր մոտ աշակերտներ են գալիս, ինքը տանում է ու ցույց է տալիս այս օրինակ։ Իսկ սա երեխաների վրա ազդում է, որ վաղը մյուսօր դեպքեր եղել, երբ որ երեխաները ծնողին ասել էին, այ չէ, պլաստիկը պետք չի գցել կամ թափել, որովհետև թթունի ձագերը չեն ծնվի։ Հա, սա երեխայի մոտ ընկալվեց։ Մենք հաճախ որպես ուսուցիչ, ես ինքս արել եմ, չեմ թաքցնում, օգտագործում ենք տարբեր նկարներ, օրինակ բնապահպանության համար հայտնի նկարներ, կակերյան պլաստիկով, թռչունը նավթի մեջ աղտոտված, այն շատ հուզիչ է, շատ ազդեցիկ է, այդ պահին շատ մեծ տպավորություն է թողնում, բայց հետագայում, երբ որ երեխան դուրս է գալիս, ոչ ծող ունենք, ոչ էլ կերայից ունենք, ոչ նավթ ունենք, մի քիչ այդքան մոռացվում է, բայց եթե մենք օգտագործենք տեղական օրինակներ, ու ես վստահ եմ, որ մեր ուսուցիչները, ես նշեցի, որ տարբեր մարզերից հիմա մասնակցում են մեր սեմինարը, յուրաքանչյուրն ունի իր արդյունավետ մեթոդը տեղական, որը որ շատ ավելի լավ եւ ազդեցիկ գիտելիք է տալիս աշակերտների համար, ինչը շատ կարեւոր է։ Ես գտնում եմ, որ համաշխարհային տարբեր օրինակներ իմանալը պետք է, բայց շատ կարեւոր է, որ նաև մեր տեղի, մեր համայնքի, մեր գյուղի, մեր հարևան գետի հիմնախնդիրները ներուսումնասիրենք եւ փորձենք լուծել։ Եվ ամենավերջին ու ամենատիպիկ ապացույցներից եւ հա օրինակներից մեկը տեղական գիտելիքի կարեւորությանը, ես վերջերս վերջերս հայտնված ընձառյուծի օրինակն է, կարծում եմ բոլորս գիտենք, եթե շատ համառոտ ասեմ, Ենոքավան գյուղի բնակիչներից մեկը հայտնեց, որ իր վրա հարձակվել է ընձառյուծը, եկան տարբեր մասնագետներ, ուսումնասիրելով տարածքը, չգտան այդ ընձառյուծի հետքեր, խոսելով քաղաքացու հետ, նույնիսկ կարծիք հայտնեցին, որ քաղաքացին խոսում է այնպես, ինչպես է։ Դիսկ է կարծացել, հա, այնպես են նկարագրել ընձառյուծին։ Եվ բայց ամենքում գյուղացին պնդում էր, և նրանք որոշեցին օգտագործ տանել շորի վրայի առկա մազերը, տանել լաբորատորիա ուղարկել։ Ուղարկեցին Գերմանիա գենետիկական անալիզի և, ինչպես ասում են, գերմանացի գիտնականների կողմից կատարած հետազոտության հիմա վրա, ստացվեց 99% հերքում, որ դա ընձառյուծ է։ Այստեղ կարելի է ամբողջ դիսկուրսը փակել, քանի որ չկան հետքեր, չկան հետազոտություններ, ենթադրենք, հա, գիտնականների համար խիստ կասկածելի պայմաններ, գենետիկական անալիզն էլ 99% մերժեց։ Բայց ինչ արեց այս մարդը, սկսեց չէ, հնդել։ Ու WWF-ի աշխատողներից ընձառյուծի խնամականներից մեկն է, իսկ ինտուիցիայով, իսկ նույնպես պրակտիկ գիտելիքով, փորձելով հասկանալ, հավատալ այս մարդուն, սկսեցին շարունակել, տեղադրեցին կամերաներ, օգտագործելով տվյալ բնակչի գիտելիքները, ինքն էլ օգնեց կամերաներ տեղադրելուց, և վերջի վերջո ընձառյուծը նկարվեց։ Այսինքն նույնպես մեկ ապացույց, թե ինչքան է կարևոր համագործակցելը։ Շատ համառոտ փորձեմ նաև անդրադառնալ տրանսդիսցիպլինար դասավանդման օրինակին։ Հիմա ստեղ տպավորություն կստացվի, որ հա լավ, շատ սիրուն խոսում ես, ենթադրենք, եթե գեղեցիկ էլի ասում եմ, բա իսկ մենք ինչ ենք անում, ոնց ենք դա օգտագործում գործնական, հա։ Այս նկարում նույնպես մենք ենք, ես կիրառում ենք Շվեյցարիայում գտնվող մի համայնքում, որ պետք է համայնքի խոշորացում լինի, ու մենք օգտագործելով այս մեթոդները փորձում ենք հասկանալ, թե որն է օպտիմալ տարբերակը
համայնքների խոշորացման համար։ Դասավանդման մեթոդներից խոսեմ։ Ամենապարզ մեթոդը, որը որ ուսուցիչը գնում է ներողություն, ուսուցիչը գնում է ընդհանուր գիտելիքների բազա, վերցնում է, փոխանցում է ուսանողին։ Այն պասիվ դասախոսություն է, ուսումնասիրելով կարդալով, որը որ արկա է նաև մեր օրերում։ Հաջորդը, եթե մենք ուզում ենք խոսել ավելի կյանքի ուսանողների գիտելիքը եւ բարձագույն կրթության դասավանդում ու կյանքի հետ, մենք ինչ ենք անում։ Ուսանողներին տալիս ենք հանձնարարություններ իրական կյանքի խնդիրների մասին, որոնք բազմաթիվ են, կլինի տնտեսությունից մինչև քաղաքականություն, մշակույթ եւ այլն եւ այլն։ Նույնպես ինքը լավ, բայց ինչ կարող ենք անել ավելի արդյունավետ դարձնելու համար։ Ուսանողներին բաժանում ենք խմբերի, ուսանողները խմբեր, ես վստահ եմ, որ այ հիմա մեր քննարկման մասնակցող տարբեր ուսուցիչներ եւ դասախոսներ օգտագործում են այս մեթոդը։ Հետևաբար շատ համառոտ է մանրաթարթ։ Ուսանողները միմյանց հետ քննարկելով, խմբային աշխատանք կատարելով նույնպես սովորում են մեկը մյուսից։ Ուսուցիչը հանդես է գալիս ֆասիլիտատորը, այսպես ասած, համակարգողի դերում, եւ կապում է իրական խնդիրների հետ եւ նույնպես փորձում են լուծել։ Հիմա ինչ կարող ենք անել, երբ որ սա դառնա ավելի արդյունավետ։ Մենք իրական խնդիրների լուծման համար կարևոր է, որ ներգրավենք նաեւ բոլոր տեսակի շահառուները։ Օրինակ, եթե ուսանողը կատարում է զբոսաշրջության մասին հետազոտություն, հիմնականում ես երբ որ իմ հետազոտությունն էի կատարում դասախոսների եւ ուսանողների հետ, ես ինչ էի տեսնում, որ շատ անգամ դասախոսները իրենք ուղղորդում են գնալ ինչ որ տեղ, ուսանողները կատարում են, գնահատական ստանում են գրում։ Բայց օրինակ իմ դասերի ժամանակ շատ անգամ այստեղ դոկտորական իհարկե դասերի մեզ գնահատում են նաև շահառուն։ Օրինակ, եթե մենք ներգրաված ենք մի հետազոտության, ինչ որ մի ձեռնարկության համար, ինչ որ գյուղատնտեսության ոլորտի կամ զբոսաշրջության, մեր առաջարկները գնահատում են նաև տվյալ ոլորտի մասնագետները։ Քանի որ մենք կարող ենք ակադեմիական տեսանկյունից շատ լավ բան ենք առաջարկում, բայց արդյոք դա օգտակար է եւ կիրառելի է իրական կյանքում։ Հետևաբար հաշվի առնելով տվյալ ոլորտի մասնագետների կարծիքը, մենք ստանում ենք մեր գնահատական, մեր աշխատանքը ավելի ընդլավացնում եւ փորձում ենք ստեղծել իրական կյանքի գիտելիքներ։ Մի փոքր անդրադառնամ, թե մենք ինչ ենք անում ներկա պահին մանկավարժական համալսարանում, սկսած 2017 թվականից։ Նախ մենք ունենք պրակտիկաներ, որը որ ավանդական ես լինելով աշխարհագետ, ունեցել եմ բոլոր պրակտիկան, մենք այցելում ենք տարբեր վայրեր, կատարում հետազոտություններ, մնում եւ այլն եւ այլն։ Ու հիմնականում դասախոսների տված առաջադրանքները հիմա վրա եւ դասախոսներից նույնպես գնահատական ենք ստանում։ Հիմա մենք ինչ ենք անում մանկավարժական համալսարանի ուսանողների հետ, հա՞։ Խոսքս Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի մասին։ Նաև Թբիլիսի պետական համալսարանի ուսանողների հետ։ Մենք հավաքել ենք միջդիսցիպլինար թիմ՝ տարբեր ուսանողներից՝ աշխարհագետ, կենսաբան, պատմաբան, սոցիոլոգ եւ այլն եւ այլն։ Մենք հավաքել ենք ինտերդիսցիպլինար, միջդիսցիպլինար դասախոսական թիմ՝ աշխարհագետ, լանդշաֆտային պլանավորող, պատմաբան, սոցիոլոգ եւ այլն։ Մինչև դաշտային հետազոտության գնալը մենք իրականացնում ենք տարբեր սեմինարներ, քննարկումներ եւ այլն։ Ու հիմնականում մենք սովորում ենք ոչ թե պատրաստի առաջադրանքներ, այլ մենք փորձում ենք թե ինչպես հասարակության հիմնախնդիրները դարձնել հետազոտական հարցեր, հա՞, անգլերեն ինչպես ասում են research questions։ Հետո մենք գնում ենք տվյալ համայնք, օրինակ այս նկարում մենք Մեղրաձորում ենք եւ երկու համայնք մենք ունենք, այս case study շրջաններ ունենք նաեւ Վրաստան։ Մեր ուսանողները եւ դասախոսները շփվելով տեղացիների հետ ընդանում են նրանց խնդիրներին, ստեղծում են դրա հիման վրա հետազոտական հարցեր եւ միասին տեղացիների հետ հավասարը հավասարի սկզբունքով փորձում են այդ խնդիրներին լուծում տալ։ Այ օրինակ, այս նկարում տեսնում ենք, մենք քննարկում ենք
ցանոթանում ենք, մյուս նկարում հակոս տարբեր մեթոդներ կան, հա, այս մեկ օրինակ մասնակցային քարտեզագրում է կոչվում, այս մյուսը հարցազրույց են վարում եւ այլն եւ այլն։ Ու վերջում գնահատման ժամանակ նույնպես տվյալ համայնքի ներկայացուցիչները ներգրաված են լինում։ Այստեղ մի փոքր ուղղակի ուզում եմ նշել, որ համայնքի հետ աշխատելը նույնպես ընդունությունները պահանջում, անգլերեն ասում են soft skill-եր, հա, այսինքն շփվել, խոսել, իրական խնդիր, հեշտ այնպես չէ, որ դու գնաս խոսես ու տարբեր հոգեբանության մարդիկ կա, քեզ ամբողջությամբ բաց իրենց խնդիրները կպատմեն, չէ, պետք է կարողանալ նաև շփվել, օրինակ ես նկարում եմ, տեսնում եք Հայաստանում մեզ միշտ սուրճ են հրավիրում, Վրաստանում մեզ միշտ գինի խմելու են հրավիրում, ու եթե մենք ուզում ենք տվյալ գյուղի, տվյալ համայնքի իրական խնդիրներին ծանոթանալ, բնականաբար պետք է ընդունել հրավերը, շփվել, լինել հնարավորինս բաց, որպեսզի պատկեր մնալ կրկին շեշտում իրական կյանքի խնդիրների մասին։ Եվ իհարկե վերջում նաև գնահատում շահառուների հետ։ Project-based learning կա, նախագծային հետազոտություն, որի հիմնական սկզբունքներից է learning by doing, այսինքն սովորել կատարելով, թե անելով։ Ես իմ կողմից ուզում եմ ավելացնել, որ ըստ իս transdisciplinary հետազոտության համար ինքը ոչ միայն learning by doing-ը, այլ նաև enjoying, որովհետև իմ բոլոր հարցազրույցները, իմ դերը այս բոլոր ծրագրերի մեջ նաև գնահատում եմ, ես գնահատում եմ այս մեր կատարած տարիների ընթացքի աշխատանքը, ու գնահատման հարցազրույցների ժամանակ ես կարող եմ նշել, որ թե ուսուցիչները, դասախոսները, թե ուսանողները գրեթե բոլորը վայելում են նաև process-ը, բացի սովորելը նաև վայելում։ Վերջում որպես ամփոփում, որպես եզրակացություն ինչ կարող ենք հանգել։ Տրանսդիսցիպլինար հետազոտությունը կարող է լինել ժամանակատար, որովհետև ինքը առելի ժամանակ է պահանջում, կարող է լինել շփոթեցնող, կարող է լինել դժվար կառավարելի, կարող է լինել իրական հետազոտություն ծերացող, որովհետև ես մեր բախված թե ինչ խնդիրներ ենք բախվում այս սեմինարին չեմ նշում, հետագայում քննարկենք, բայց օրինակ ունենք դասախոսներ, ովքեր գտնում են ոչ է, ճիշտ է ավանդական մեր ուղղությունն է, այդքան էլ գիտական չէ եւ այլն եւ այլն, կամ ժամանակատարը, շատերի համար նաեւ բարկացնում, բայց ինքը կարող է լինել նաեւ կամ համագործակցության նոր հնարավորությունները բացում ես համար, ինքը ստեղծում է համատեղ սովորել եւ համատեղ գիտելիք ստեղծել, ինքը բացում է նոր գիտական տեսահորիզոններ եւ իհարկե շատ հավես է լինում։ Ամեն ինչ կախված է մեզնից եւ մեր որոշումից։ Այսքանով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ հարթակը տրամադրել դիտարկումների, հարցերի, մեկնաբանությունների համար։ Եթե դեմ չես, ես փորձեմ կազմակերպել հարցերը։ Ես ուղղակի չեմ միացնի էկրանս, որպեսզի Շատ լավ, Սիրա ջան։ Հարցերն ինչպես են կազմակերպում։ Մենք կարող ենք ոչ թե գրել, այլ հարցեր տալ, եկեք ձեռքերով, հա, ես անունը կհնչեցնեմ ու կխնդրեմ հարցը։ Միացնեք միկրոֆոնը, հնչեցնեք հարցը, հետո անջատեք։ Բայց մինչև ձեռքերը հավաքագրելը ուզում եմ հետեւյալ երկու դիտարկում անել, եթե դեմ չես Տիգրան։ Հա, խնդրեմ։ Լսարանի համար, քանի որ եւ դասախոսներ կան եւ ուսուցիչներ, երկու դիտարկում, առաջին դիտարկումս տրանսդիսցիպլինար կրթությունը ոչ թե ճոխություն է, այլ անհրաժեշտություն, ավակ բուհական կրթական համակարգում կասեմ ինչու, որովհետեւ եթե մենք ցանկանում ենք կրթություն ստանալ Հայաստանի բուհերում եւ դուրս գալ հետագայում կարողանալ աշխատել կամ չգիտեմ համապատասխան, հա, այդ դիպլոմը փոխանցել, ապա ասեմ, որ սա դառնում է պարտադիր կոմպոնենտ, եւ եթե մեր բուհական համակարգում մի շարք այսպես որակը կառավարող բուհական համակարգերի եվրոպականում աշխարհատար առաջատար կառույցների կողմից, եւ եթե մեր բուհերը չընդունեն սա, մեր դիպլոմը կհավասարվի զրոյի, այսինքն ոչինչ մենք անել չեն կարող Հայաստանից դուրս, սա առաջին դիտարկումն է, ես հույս ունենամ, որ մեր դասախոսները սա ուշադիր կլսեն եւ կփորձեն արդեն նախաձեռնել։ Մոտավորապես ունենք 5-ից 6 տարի, կխնդրեմ ուսումնասիրեք Բոլոնիան եւ ընդհանրապես բուհական համակարգում տեղ ունեցող այդ փոփոխությունները, որոնք տեղ են ունենում աշխարհում։ Եվ երկրորդ դիտարկումս հետեւյալն է. մեր ուսուցիչները թող այսպես հանգիստ շունչ չքաշեն, տրանսդիսցիպլինար կրթությունը մտնում է նաեւ դպրոց, սկսած տարականից, եւ կարող եմ ասել ավելին,
կրթական համակարգում, որ այսօր փոփոխություն է տեղի ունենում Հայաստանում, տրանսդիսցիպլինարության կոմպոնենտն է մտնում։ Այնպես որ այն ինչ որ դուք լսեցիք, սա ոչ թե մենակ ուսանողներին է վերաբերում, որոնք գնալու են բուհ ընդունվեն, այլ երկու տարի հետո նաև ձեր աշակերտներին։ Ցանկալի է սկսեք հենց հիմա, որովհետև որպես ուսուցիչներ շեշտում եմ տարական դպրոցից սկսելու եք արդեն տրանսդիսցիպլինարության մասին մտածել ու կիրառել։ Սա այդ երկու դիտարկումները։ Հազար ներողություն, էլի իհարկե ես բան չունեմ ասել, բայց քանի որ դիտարկում հնչեց միջկանցնեն կարծեմ, ուզում եմ մի բան էլ ասել։ Անկեղծ ասած, ինքը մի քիչ ավելի բուհական թեմա է, բան չունեմ ասել, ավագ դպրոցում կարող է լինել, բայց ճիշտ ասած տարական դպրոցում հատկապես ցածր մի քիչ, սա իհարկե կարող են քննարկել, բայց ինքը նախ չեմ պատկերացնում դա ոնց կարելի իրականացնել, որտեղ ինքը ավելի շատ հետազոտական բաղադրիչ է ենթադրում, եւ մի բան եմ նշում, որ խնդիրները այնպես չէ, որ ենթադրենք, հա, Եվրոպայում ինքը ամբողջը սկզբունքի վրա, չէ, այստեղ էլ կա քննարկումներ, այսինքն բուհերում երբեմն շատ կարևոր է նաեւ ներդիսցիպլինար եւ այլն։ Ես ուզում եմ, որ այստեղ մեկը լավն է, մյուսը վատ, այս հարթության մեջ դիտարկենք, այլ կախված առարկայից, հա, կախված թե ինչ խնդիր ենք մենք լուծում։ Եթե մեր հետազոտությունները ուղղված են հասարակության խնդիրների լուծման, գտնում եմ, որ կարևորը պարտադիր է, բայց այսպես ցենց շատ դերը չեմ էլ ճիշտ ասած ցանկանա, որ բացասնենք, էլի դա դառնում է կոմպոնենտ։ Ես քեզ ասեմ, որտեղ նայեք, եւ ուսուցիչներն է կարող են նայել, շատերը լսել են միջազգային բակալավրատի մասին, 2010 թվականից միջազգային բակալավրատի, հա, IB տարական դպրոցը անցել է Լիովին տրանսդիսցիպլինար կրթությանը, եւ եթե քեզ Տիգրան հետաքրքրի, կնի կարող եմ ուղեցույցներն ուղարկել եւ կարող ենք խոսել, թե ինչպես է դա իրականացվում։ Միջին ու ավակում դեռևս որոշ առարկաներ են դրանք, իսկ տարականը Լիովին անցել է դրան, եւ այո, պարտադիր է։ Ինչ վերաբերում է բուհականին, ասացի, որ մի կոմպոնենտն է, հա, եւ եթե ես չունենամ իմ դիպլոմի մեջ որևէ այսպես տոկոսայնություն ունեմ տրանսդիսցիպլինարության, ուրեմն իմ դիպլոմը չի անցնի մի շարք երկրներում, ու դրանք առաջատար երկրներն են պարզը։ Լավ, ես սկսեմ հարցերից, Աստղիկ Ասատրյան։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն բանախոսին։ Տիգրան ջան, ձեր օրինակի վրա ուզում եմ մի ուրիշ օրինակ վերել, ուղղակի դուք ինձ ասեք, էլ ես տարական դասաների դասվար եմ, տեսեք դա ձեր ասած կրթությունից է տրանսդիսցիպլինար թե ոչ։ Ուրեմն Հայաստանի ազգային պատկերասրահը մի հետաքրքիր նախագիծ էր կազմակերպել, պետք է դպրոցները, աշակերտները հավաքեին պլաստիկ շշերի խցանները, եւ այսպիսի հետաքրքիր հեշթեգով էինք բան անում, գովազդում, պլաստիկը աղբ չէ։ Իմ դասարանը միացավ այդ նախագծին, հավաքեցինք մի լավ մեծ տուփ, դպրոցի երեխաներին էլ դեռ թռուցիկներ բաժանեցինք պլաստիկ աղբ չէ կոչերով, նրանք էլ միացան մեզ, եւ այդպես հավաքեցինք, ուղարկեցինք։ Նրանք էլ հետո այդ պլաստիկները խցաներ օգտագործեցին, եւ իրենց պատկերասրահի հետաքրքիր նկարներից մեկը, կարծեմ Մարտիրոս Սարյանի նկարներից մեկը հավաքեցին։ Հիմա ուզում եմ, նախ այստեղ էկոլոգիայի մասին խոսեցինք եւ այլն, անընդհատ այդ ընթացքում երկու ամիս տևեց հավաքագրումը, մենք խոսել ենք, ես ավելի ճիշտ երեխաներին մեկնաբանել եմ, բացատրել եմ, հետազոտություններ են կատարել ու շատ ոգևորված նրանք հավաքում էին, ու մինչ այդ մենք գնացել էինք պատկերասրահ, նրանք մի ինտերակտիվ ծրագրի էին մասնակցել, դասանը երկու խմբի էր բաժանվել, այդպես ուզում եմ ասեմ, իրենց ծանոթ էր ազգային պատկերասրահ եւ շատ ոգևորված էին այդ նախագծով։ Հիմա խնդրում եմ ինձ ասեք, դրա մեջ ինչ որ տարեր պարունակում է ձեր ասած կրթությունից թե ոչ։ Շնորհակալություն։ Աստղիկ ջան, նախ շատ շնորհակալ եմ հարցի համար եւ նաեւ շատ հետաքրքիր այդ նախագծի համար։ Ես այսպես ասեմ, ինքը իմ դիտարկմամբ շատ լավ ու հաջող նախագիծ է, հա։ Այսինքն դուք ոչ միայն ասել եք ենթադրենք կբերեք պլաստիկ, ասական են եւ այլն, այլ դուք կրթել եք ընթացքում, բացատրել եք դրա կարևորությունը, հետո վերջնական արդյունք է ունեցել, հա, կարող է ինքը, եթե առնչվել են աշակերտները ենթադրենք իրական կյանքի խնդիրներին, ինքը ունի նաեւ տրանսդիսցիպլինարության կոնցեպտ, բայց օրինակ այստեղ ես կցանկանայի այս հարցերը տալ, ինչ խնդիր ենք մենք դրանով լուծել, դրա արդյունքը արդյոք մենք գնահատել ենք, թե ինչ ազդեցություն ունեցել
տվյալ աշակերտների վրա այդ ծրագիր ավարտվելուց հետո եւ արդյոք այս փորձը որքանով է կիրառելի մյուս դպրոցների եւ այլն համար ու գլոբալ կոնտեքստում ինքը ինչ հասարակության խնդիր է լուծում եթե այդ ամեն արվածը եւ գտել եք այո ես գտնում եմ որ ինքը ունի նաեւ տրանսդիսցիպլինարության տարեր հատկապես եթե կրթությունը աշակերտներին այսինքն միայն մեկ ուսուցիչ չի տվել օրինակ կենսաբանության դասատուն բացատրել է իր կողմից աշխարհագրության իր կողմից չգիտեմ մյուս եւ այլն եւ այլն քանի որ մեզ մոտ տարական դասաների դասվարը ես եմ բոլոր առարկաները ես եմ դասավանդում այդ բոլոր տեսանկյուններից քննարկումները ես եմ իրենց հետ արել ու կարծում եմ վերջնարդյունքը այն եղավ որ դրանից հետո էլ մանավանդ ամանորից հետո երեխաները շատ ոգևորված իրենց ամանորին օգտագործված այդ պլաստիկ շշերի խցաններն էլ էին բերում որպեսզի էլի հավաքեին իհարկե չենք տանում բայց կարծում եմ չգիտեմ իրենց մեջ մտավ այդ մեթոդ ասեմ նախագիծ ասեմ չգիտեմ որ իրենք մշակույթ ավելի ճիշտ այդ մշակույթ իրենց մեջ մտա որ պետք է պլաստիկը չթափեն այլ կարելի է դրանից ինչ-որ հետաքրքիր բաներ ստանալ շնորհակալություն հա փորձեմ անուններով հա ասել որպեսզի լսենք Մարիա Գրիգորիա շուշուտի Լիգիտն էլ ասաց որ մասնակիցներին կբերի հենց վեբինարը վերջանա Այո, կներեք, Իրինա, կարծես թե քո ձայնը, որ խնդրեմ կանջատեք։ Ահա։ Մարիամ Գրիգորյան։ Այո։ Մարիամ, միացեք միկրոֆոնը։ Դա միջի Մարիամը միացնի Նայրա Գասպարյան։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Տիգրան ջան, շատ հաճելի էր, շատ ուրախ եմ, որ համ տեսա քեզ, համ լսեցի։ Իրոք շատ ծանոթ իրավիճակ էր, որովհետև ես դասավանդում եմ ագրարային համալսարանում, հա, ներկայանամ նախ, ու վերջին 2 տարիների ընթացքում մեզ մոտ դասավանդման բավականին դասավանդման մեթոդների հետ կապված լուրջ փոփոխություններ են արվում։ Եվ արվել են եւ արվում են շարունակական այն, օրինակ ինձ համար ստեղծվել են մեծ հնարավորություններ, անցած տարի եղել եմ 4 երկրներում, տարբեր համասարաններում ուսումնասիրել եմ իրենց ուրեմն մեթոդիկաները։ Նույնիսկ շուտով պատրաստվում եմ փոքր sense սեմինար կազմակերպել, հրավիրում եմ բոլորի, կտեղեկացնեմ նախորդ, ինձ մի sense հարց էր հետաքրքրում։ Ես պատկերացնում եմ բուհական համակարգում քո ուրեմն առաջարկած տարբերակը հետևյալ կերպ։ Օրինակ, եթե ուսանողը պիտի ընտրի մի ինչ-որ թեմա դիպլոմային աշխատանքը գրելու համար կամ մագիստրոսական թեզը գրելու համար, կարծում եմ, որ պետք է գնալ կոնկրետ տարածաշրջան, որտեղ որ պետք է փորձերը դրվեն, հետազոտվեն, հա, շփվեն ուսանողները դասախոսի հետ միգուցե կամ միայնակ, հա, շփվեն տեղացիների հետ, վերհանեն խնդիրները, թե ինչ խնդիրներ կան տվյալ տարածաշրջանում, նոր դրա հետ կապված թեման ընտրվի եւ կատարվի, որ արդյունքն էլ, հա, այդ փորձերի արդյունքն էլ կարողանան հետագայում նաեւ ներդնել արտադրության մեջ։ Հիմա հարցս, եթե ես իհարկե ճիշտ պատկերացրեցի, հա, հիմա հարցս, բուհի դերը այդ գործում ո՞րն է։ Ես հասկանում եմ ուսանողի դերը, ես հասկանում եմ իմ դերը, հա, միգուցե որոշակիորեն, բայց բուհը ինքը ինչ պետք է անի այդ նպատակին հասնելու համար։ Շնորհակալ եմ։ Նարա ջան, շատ շնորհակալ եմ հարցի համար, ես նույնպես ուրախ եմ քեզ տեսնել։ Մեկ հարց ուղակի ճշգրտում, բուհի դեր ասելով ի նկատի ունես բուհը որպես կառույց, թե բուհի ղեկավարության դերը։ Երևի թե նշանակություն չունի եւ բուհը որպես կառույց եւ ղեկավարությունը զուտ հենց ֆիզիկապես, հա, դերը, ինչ ոնց պիտի նպաստի դրան կամ ինչպես ինչ համագործակցություն պիտի տեղի ունենա, հա, այդ sense։ Շատ լավ։ Լավ, շնորհակալ եմ։ Տես, դու նա շատ լավ եւ մեծ թեմա ես բացում, որը առնչվում է բուհերի դերին։ Եթե հետաքրքրվողներ կան, ես կարծում եմ լիթին կխնդրենք մի օր առանձին քննարկում կազմակերպենք, թե որն է բուհի դերը մեր հասարակության մեջ։ Ես գտնում եմ, որ բուհը պետք է լինի հասարակության խնդիրների լուծում։ Օրինակ, ինչպես նշեցիք, ագրարային համալսարանը, այո, եթե կա մագիստրոսական աշխատանք, շատ անգամ ոչ թե պետք է
եղած ստանդարտ թեմաներից ընտրել, այլ գնալ տարածք ուսումնասիրել, դրա հիման վրա կատարել աշխատանք։ Հիմա որը պետք է լինի բուհի դերը, նախ բուհը պետք է լինի այդ ոլորտում խնդիրների բացահայտող, մեկ, եթե համառոտ նշեմ։ Երկու, բուհը պետք է լինի կամուրջ կառավարության և հասարակության միջև։ Այսինքն, կառավարությունը հնարավոր է ամեն ինչ չտեսնի, բայց բուհի հետազոտության հիման վրա բուհը կարող է կատարել առաջարկներ կառավարությանը, որպեսզի տվյալ հարցը ճիշտ լուծվի։ Եվ երրորդ մի կարևոր բան էլ, որ բուհը ինքը պետք է լինի գիտելիք և նորարարություն ստեղծող։ Ես հաճախ իմ ավակ գործընկերների հետ, նաև իմ հասակակից հայիմ ընկերների հետ, ովքեր դասախոսում են, բանավեճի մեջ ենք մտնում ու բոլորը նշում են, որ չէ, կառավարությունը պետք է պարտադիր ասի, թե որն է, ինչ է ուզում գիտնականից, հա, եւ այլն կամ հասարակական պատվեր։ Ես գտնում եմ, որ բուհը ինքը լինելով նաև գիտելիք ստեղծող եւ նորարարության կենտրոնում, ինքը կարող է որոշակի բան գտնել եւ առաջարկել կառավարություն։ Օրինակ, մի հատ հասարակ օրինակ, անընդհատ նոր բանով, գործառույթներով, հա, ֆունկցիաներով հեռախոսներ են լույս տեսնում։ Հիմա եթե հեռախոս ստեղծողը սպասի, թե հասարակությունը ինչ պատվեր կտա, դա հնարավոր է մի քիչ շատ երկար տևի կամ հասարակությունը չի մանալ ինքը ինչ է ուզում։ Բայց լավ մասնագետները հետազոտելով, ուսումնասիրելով, տեսնելով մարդիկ ինչ պահանջմունք ունեն, դրա հիմնան վրա ստեղծում են նորացում և առաջարկում են։ Այսինքն նաև սա պետք է լինի բուհի դերը։ Բայց այստեղ մի հատ շատ կարևոր հարց է, որ նաև բուհի ղեկավարություն ինքը լինի աջակցող։ Բուհը ունենա այնպիսի ճկուն մեխանիզմներ, որտեղ խրախուսվի միշտ դիսցիպլինար մոտեցումը։ Օրինակ, կան բուհեր աշխարհում, եթե նայենք, որ նույն մասնակցության մարդիկ իրար մոտ իրար հետ նստել չեն թողնում, պետք է նստես տարբեր։ Հիմա եթե նայենք մեր Հայաստանի Հանրապետության հիմնական համալսարանների գիտական տեղեկագրերը, օրինակ ես աչքի տակով անցկացրեցի պետական համալսարանի, մանկավարժական համալսարանի գիտական տեղեկագրերը, հիմնականում բոլոր հոդվածները բացառությամբ երևի համալսարանի քիմիայի բաժինը, եթե չեմ սխալվում, կամ որոշ բացառություններ, բայց հիմնականում ընդհանական եթե վերցնենք, բոլոր հոդվածներն ունեն 1-2 հեղինակ հիմնականում, ու բոլոր հոդվածները գրեթե թե համահեղինակները նույն ոլորտից են։ Այսինքն ինձ հեշտ է աշխարհագետի հետ խոսը, որովհետև մենք նույն կրթություն ունենք, նույն դպրոցն ենք անցել, նույն ձև ենք մտածում, մենք ունենք մեր ճիշտը։ Բայց եկեք մի բան փորձենք, մենք նույն կարծիքը փորձենք այդ գիտելիք ստեղծենք, օրինակ աշխարհագետը կենսաբանի ու ֆիզիկոսի հետ, օրինակ, ինչ որ խնդիր լուծելու։ Այստեղ բավականին հակասություններ է գալիս, բայց արդյունավետություն։ Հետևաբար բուհը պետք է ինքը խրախուսող լինի, բուհը ունենա ճկուն մեխանիզմներ այս ամեն ինչը կառավարելու համար։ Համառոտ այսքան։ Լավ, շատ լավ, մենք շատ ձերքեր ունենք, փորձեմ հասցնեմ։ Նարինե Սողոմոնյան։ Ողջունում եմ բոլորիդ։ Տիգրան ջան, ես ինքս էլ դասվար եմ եւ էլի ուզում եմ հակադարձել քեզ, որ այդ կրթությունը միանշանակ հնարավոր է իրականացնել տարական դասարաններում։ Ունենք դրա հաջողված փորձը, ես ինքս երրորդ դասարանի աշակերտների հետ արել եմ մեծ նախագիծ, որը սկսել ենք սեպտեմբերին, ավարտել ենք մարտ ամսին, փրկենք մեր տունը խորագրով, ուրեմն երեխաները մի փոքր նկարագրեմ ու արդյունքն էլ ասեմ, երեխաները բաժանվել էին խմբերի, մի խումբ ուսումնասիրում էր իրենց տարիքին, իհարկե օգնությամբ ծնողների ուսումնասիրում էին ամբողջ աշխարհում առկա էկոլոգիական ու բնապահպանական խնդիրները, մի խումբ ուսումնասիրում էր հենց մեր տարածքում, իմ քաղաքում մարկա խնդիրները ինչպես էին անում դա, հարցազրույցների մեծերից հարցնելով, համապատասխան մարդկանց, մի խոսքով աղբի տեսակների քայքայման ժամկետներով եւ այլն, ու այդ ամենի արդյունքում մենք ունեցանք այն, որ այդ երեխաների 30 երեխայի ընտանիք սկսեց օգտագործել ոչ թե պլաստիկի այդ
ցելոֆանե տոպրակները, այլ բազմակի անգամյա օգտագործման տոպրակներ։ Մենք պատրաստեցինք տարբեր աղբի տեսակավորման համար աղբամաններ, մեր նախաձեռնությամբ դրանք տեղադրեցինք մեր քաղաքում գործող 3 դպրոցներում, մանկապարտեզում, հիվանդանոցում, բանկերում եւ ինչու՞ չէ, վերհանեցինք հենց մեր քաղաքի էկոլոգիական խնդիրները, վերջում համեմատեցինք մեր քաղաքում գործող բնապահպանական կազմակերպության տվյալների հետ, հավատացեք, երեխաները եւ իրենց ընտանիքները հանել էին այն նույն խնդիրները, դեռ մի բան էլ ավելի, որոնք առկային այդ ցուցակում։ Ես դա համարում եմ ստացված ու հենց ձեր ասած այս կրթության վառ օրինակ, այսինքն մենք եթե մի գործում առկա է համագործակցություն, ինչու՞ չէ, մասնագետների եւ նաեւ հասարակության հաջողված կլինի։ Ես կարծում եմ հնարավոր է իրականացնել եւ մեր հասարակության մեջ ինձ թվում է կրթությունը կհաջողվի այն ժամանակ, երբ բոլոր կողմերը հետաքրքրվող եւ շահագրգիր կողմերը միմյանց հետ համագործակցեն։ Այսքանը, շնորհակալ եմ։ Կուզեմ նաև ձեր կարծիքը լսել, համապատասխան է այդ մեր արածը ձեր ասացի հետ, թե ոչ։ Նարինե ջան, նախ շատ-շատ շնորհակալ եմ ձեր կարծիքի եւ նաեւ հակարդացելու համար։ Դուք շատ-շատ լավ ծրագիր եք իրականացրել, միանշանակ ինքը ես տեսնում եմ նաև մշակույթ է փոխել։ Եկեք այսպես ասենք, ես չեմ ուզում կարճենք մի կոնցեպտից ու փորձենք դնել այդ կաղապարների մեջ համապատասխանը, թե չէ, հա։ Ինքը ունի բնականաբար որոշակի տարեր։ Դուք կատարել եք շատ լավ ծրագիր։ Ես ուղղակի արդյունքից օգտվելով ցանկանում եմ նշել, որ եթե մեր ներկաների մեջ կամ հետագայում ովքեր կդիտեն տեսանյութը, կան դասախոսներ, կան ուսուցիչներ, ովքեր ցանկություն ունեն ոչ միայն այսպիսի լավ ծրագրեր իրականացնել, այլ նաև ստեղծել գիտելիք, տպագրել գիտական աշխատություններ, ինչը շատ կարևոր է, հա, ընդհանուր հետազոտության մեջ, հատկապես գնահատումը եւ ստեղծած գիտելիքը։ Ես սիրով պատրաստ եմ, իմ էլեկտրոնային հասցե սկզբում գրել էի, ինձ գրեք ցանկացած ժամանակ, փորձենք համագործակցել եւ միասին տեսնել ինչպես կարող ենք այս ամենը ինչը դնել նաեւ գիտական հիմքերի վրա եւ ստեղծել գիտելիք, որը որ կարող են օգտագործել նաեւ մեր մյուս գործընկերները։ Շատ լավ, Տիգրան ջան, եւ ունենք իմ մոտ ճիշտ ասած iPhone է գրված, անունը չի երևում։ Կարող եք միացնել, խոսել։ Բարև ձեզ, Գայանե է իմ անունը։ Շատ հետաքրքիր է զրույցը, Տիգրան ջան, շնորհակալություն ես կարևոր թեման բարձացնելու ու սրա մասին խոսալու համար։ Նաև հետաքրքիր էր դասավանդողների դիտարկումներ ու բերած օրինակները լսել։ Ես ինքս չեմ դասավանդում, ես երկար տարիներ աշխատել եմ միջազգային զարգացման համագործակցություն անող կազմակերպություններում, մասնավորապես շատ երկար ջազեթում եմ եղել, հիմնականում կրթության հետ առնչվող ծրագրերում եմ զբաղված եղել, որպես փորձագետ, որպես ծրագրի համակարգող մասնագետ։ Ես այս ամեն ինչ լսելուց հետո մի երկու առաջարկություն եմ ուզում անել, հատկապես ուզում եմ շեշտեմ այն բանը, որ շատ կարևոր է այս գիտելիքը հետո ամրապնդել դասավանդողների մոտ պրակտիկ գործիքներով։ Դու շատ կարևոր բաների մասին խոսեցիր, որ պրոյեկտները շատ կարևոր են, որ այդ շփումները, մասնակցայնությունը ապահովելը շատ կարևոր է, բայց այդ ամեն ինչ պահանջում է որոշակի սքիլեր, եւ այդ սքիլերը զարգացնելու համար առաջարկում եմ անպայման ուշադրություն դարձնեք դասավանդողներին այդ ամեն ինչ ապահովող պրակտիկ գործիքներով, եւ մյուս առաջարկս վերաբերվում է նրան, որ դու խոսեցիր համայնքներին մասնակից դարձնելու մասին, մարդկանց, համայնքներում բնակվող մարդկանց մասնակից դարձնելու մասին, խոսեցիր կայուն, կայուն տուրիզմը, հա, որպես օրինակ բերեցիր,
բայց ես ուզում եմ առաջարկեմ մի քիչ ավելի լայն էլի այս ամեն ինչը դիտարկվի, ոչ թե խոսենք կայունության մասին եւ սահմանափակ, հա, պատկերացում ունենանք կայունության մասին հասկանալով միայն բնապահպանական խնդիրներ, այլ նայենք ու միգուցե հաջորդ հանդիպման ժամանակ ծանոթացնենք դասավանդողներին կայուն զարգացման նպատակների հետ, որոնք հրճակված են ՄԱԿ-ի կողմից եւ այնտեղ կյանքի ամենատարբեր ոլորտներ են, հա, թվարկված կրթություն, մարդու իրավունքներ, բնապահպանություն եւ այդպես շարունակ, հա, շարքը շատ լայն է եւ կայունություն ասելով հասկանանք ազդեցություն, հա, դրական ազդեցություն կյանքի այս բոլոր ոլորտների վրա եւ այս դեպքում դասավանդողների կողմից օգտագործվող փորձերը, հա, որ աշակերտների կամ ուսանողների հետ փորձում են իրականացնել, չի սահմանափակվի միայն պլաստիկ աղբի շուրջ թեմաներով, որովհետև թեմաների շարքը շատ բազմազան կարող են լինել, որոնք որտեղ խոսքը կարող է գնալ դրական ազդեցություն, ազդեցության ու տրանսֆորմացիայի մասին։ Շնորհակալ եմ Գանե ջան բացացած հարցերի համար։ Գանե ջան, ես էլ հա անդրադարձ կանեմ հետո դրան։ Հա, ես փորձեմ ուղղակի շատ համառոտ ասել, որ իմ նպատակը այստեղ խոսելն էր մեթոդի մասին, հիմնականում բուհական կրթության մակարդակով, այսինքն ինքը ես դիտարկում եմ հենց հասարակության տարբեր տեսակի խնդիրներ լուծելու համար, ինչպես դու նշեցիր, ես կայունության անդրադարձել եմ ոչ միայն բնապահպանական, այլ նաև ես բազմիցս նշեցի բոլոր տնտեսական, սոցիալական, մշակութային ասպեկտներով թեման ավելի շեշտեի, որովհետև վերած օրինակներից այնպես հասկացա, որ սահմանափակ բան կա, հա, պատկերացում կա կայուն բարի վերաբերյալ, ուզում եմ, որ ավելի լսարանին ավելի հստակ լինի, որ այդ բարը ավելի մեծ սպեկտրա իր մեջ ներառում խնդիրների ու հարցերի։ Կարեն ջան, ներողություն, դուք ամենասկզբից էիք մեզ միացել։ Այո։ Հա, լավ։ Չէ, եթե այդպեսի տպավորությունը ստացվել կներեք, բայց ես բազմիցս նույնիսկ հանքերի օրինակը բերելով ես նշեցի հատկապես տնտեսական ու տարբեր սոցիալական մշակութային, ես բազմիցս շեշտեցի դրա առումով, իսկ կոնկրետ կայուն զարգացման թեման դա այլ թեմա է, եթե հետաքրքրողներ լինեն, միգուցե հետագայում կազմակերպի, իսկ ընդհանուր առմամբ զուտ ուղղակի ուզում եմ մենք տարբերենք, ես խոսացի տրանսդիսցիպլինար հետազոտության գիտելիք ստեղծելու բուհական ավելի շատ մակարդակի հիման վրա, որը իրանից ենթադրում է շատ ավելի լուրջ եւ բազմապրոֆիլ հետազոտություն։ Մեր ուսուցիչների վերած օրինակները դպրոցական նախագծերի վերաբերյալ են։ Բնականաբար դպրոցում շատ, այսպես ասեմ, լուրջ հասարակություն գիտելիք ստեղծելը մի քիչ բարդ կլինի, բայց ուսուցիչների վերած նախագծերը շատ լավ օրինակներ էին եւ ինքը լիովին պարունակում է տրանսդիսցիպլինար տարել։ Ես այդպես եմ կարծում։ Հա, ես ընդհանրապես առաջարկ եի անում, որ այս տեսական նյութը, որը շատ կարևոր է ու շատ հիմնավոր է, ու ավելացնել ու ամրապնդել գործնական գործիքներով, դրանք պակաս կարևոր չեն, որպեսզի կարողանան արդեն պրակտիկայում ուսանողների հետ աշխատանքի ընթացքում կիրառել։ Մենք Թբիլիսի պետական համալսարանի եւ մանկավարժական համալսարանի ուսանողների ու եւ դասախոսների հետ արդեն 3-րդ տարիներ դրանով ենք զբաղվում, իսկին պրակտիկ իրարում ենք ու իմ ներկայացրածը հենց հիմնված է վերջը պրակտիկ փորձի վրա կանոն։ Շուտով հուսով եմ նաև տպագրություններ կլինի եւ ես փորձեմ տեղեկացնել դրանց մասին։ Իրան Լիլիթ, ներողություն, կարող եմ ես կայանային հարց տամ ու հանձնեմ։ Այդ մի հատ ես ամփոփեմ, որովհետեւ նիստից անթա տեղափոխվում եմ, որ չեմ կարող էլի բան անեմ, հա, ուղղակի։ Գանե ջան, ձեր խոսքը ոնց որ թե կիսատ ես լսեցի, բայց նորից ձայնագրությունը կլսեմ առաջարկությունը ավելի ամբողջական հասկանալու համար, իրականում շատ կարևոր ու լուրջ խնդիր եք բարձրացնում, բայց ուզում եմ ասել, որ Էդո Արմենիայի հարթակում արդեն ունեցել ենք մի քանի սեմինարներ
ու անդրադարձել ենք ՄԱԿ-ի այս 17 գոլերին նպատակներին ամեն անգամ որևէ խնդիր բարձրացնելով ու մեր առաջ էլի ունենք այդ դրան անդրադառնալու ենք անպայման եթե դուք այս տեսանկյունից կարող եք այսպես ներդրում ունենալ եւ ցանկություն ունեք հետո առանցին կխոսենք ու մեծ սիրով կհամագործակցենք ինչ վերաբերվում է այս միջառարկայական ներառարկայական համագործակցություններին եւ այլ սեդան այսպես մի հատ շատ նուրբ թելով ասեց մեր դասավանդողներին, որ առաջիկայում դրանք շատ կարևոր բաներ են ու մեզ սպասում են ու սպառնում են, այսպես չակերտավոր ու լավ առնում ասել, որովհետև նախ ասեմ, որ արդեն կան դպրոցներ, որոնք որ այդ փորձը ունեն ու իրականացնում են, եթե հանրակրթության մասին ենք խոսում, գոնե Շիրակացու Ճեմարյանը բավականին լուրջ այդ փորձը ունի ու արդեն իրականացնում է եւ միջառարկայական ծրագրեր է իրականացնում, այսինքն ինքը լրիվ ուրիշ թեմա է ու լրիվ ուրիշ բան է, լրիվ ուրիշ խոսակցության ու հանդիպման նյութ է սա լինելու, որին անպայման մենք անդրադառնալու ենք, այնպես որ հետևեք Էդո Արմենիայի հարթակին, իսկ եթե կլինեն առաջարկներ, մենք միշտ պատրաստ ենք կլսենք, կհամագործակցենք, կպլանավորենք, այդպես որ համեցեք, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Ես զուգահեռ համ ձեզ եմ լսում, համ մի ուրիշ հանդիպման եմ, էլի կներեք ինձ, բայց այստեղ եմ, այնպես որ հենց պետք լինի նորից կվերադառնամ։ Սեդա։ Շատ լավ, կարծես թե այլևս հարցեր չկան, Տիգրան ջան, շատ շնորհակալություն։ Չէ, Մարիամ Գրիգորյանը խոսել, թե նոր եք ձեր բարձացել։ Նոր եք կարծես թե բարձացրել։ Շատրել, բարև ձեզ։ Նախ ողջունում եմ բոլոր մասնակիցներին, շնորհակալ եմ Տիգրան ջան, շատ հետաքրքիր դասախոսության համար։ Ուզում եմ ասել, որ ձեզ միացրել եմ Ռուսաստանի Դաշնության Պերմ քաղաքից, եւ այստեղ շատ հետաքրքիր արդեն ձեր ասվածի տարերը բավականին գործում են հումանիտար հատկապես եւ լեզվի թեկումով դպրոցներում։ Ու դրանք կազմակերպում են հիմնականում, բնականաբար, քանի որ հումանիտար դպրոցներ են, ավելի շատ մշակութային, պատմական, գրականական այդ առարկաների հիմնակարերի տեսքով են ավելի շատ երեխաներին մատուցվում ու արվում են շատ հետաքրքիր ձևով նաև մարզերը մարզերի մեջ, երբ երեխաներից պատրաստված այդ ծրագրերով հանդերձ, իրենք ասենք կապնվում են կոնկրետ Սանկտպետերբուրգի հատուկ կրթական հարթակների հետ, այստեղից երեխաների խմբերին տեղափոխում են այնտեղ, կազմակերպում տեղում էքսկուրսիաներ, հանդիպում դասախոսական անձնակազմի հետ, հենց տեղում սովորած եւ ստացած գիտելիքներին համապատասխան կազմակերպում են նաեւ մրցութային համակարգին համապատասխան խաղային ձևով, այդ ամենը նորից հետ են բերում իրենց դպրոցներ, փորձի փոխանակում, դրանք ամենին ամենավերջում համեմում են նաեւ թատրոնային տեսքով գրականության եւ պատմության թեմաներին վերաբերյալ, եւ որ շատ հետաքրքիր է, այս ամենի արդյունքում ստանում են միջին դասարաններում, իհարկե ավելի դեպի բարձր գնացող դասարաններում ստանում են երեխաների մի կազմ, որոնք կարողանում են գրել իրենց տարիքին համապատասխան գիտահետազոտական աշխատանքներ։ Ինձ թվում է ձեր ասացի տարերը այստեղ ես տեսնում եմ, սակայն դրանք բոլոր դպրոցներում չեն, դրանք հատուկ են դպրոցներում են եւ հիմնականում միջին տարիքում են։ Մարիամ ջան, շատ շնորհակալ եմ, որ մեզ միացել եք Պերմից, եւ շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր պատմություն ներկայացրեցիք։ Ես կխնդրեմ, եթե կոնկրետ ինչ-որ link կա, ուղարկել իմ էլեկտրոնային փոստին, կցանկանայի ավելի մանրամասն ծանոթանալ, շատ հետաքրքիր է։ Եղավ, ուղղակի այստեղ մի եւս ինֆորմացիայի տեսքով, իհարկե ցավոք սրտի, սա գրեթե ամբողջությամբ ֆինանսապես դրված է ծնողների ուսերին, այդ պահն էլ կա, եւ այստեղ եթե դպրոցներում կիրառվի, ինձ թվում է այստեղ նաեւ կունենանք ֆինանսական խնդիր, բնականաբար տեղից տեղ տեղափոխվելու եւ մնացած բոլոր թեկուս կոնկրետ ինբերաց օրինակով, գիտենք բոլոր թանգարանները վճարովի են ու բավականին լուրջ վճարների հետակապված երեխաների դեպքում, բայց այստեղի հասարակությունը գրեթե պատրաստ է, համենայն դեպս այժմյան ծնողները պատրաստ են վճարելու դրա համար, ու այդպես իհարկե մի փոքր բայց կա, երբ ասենք 30 հոգանոց դասարանից բնականաբար մասնակցում են 10-12 հոգի, դա ավելի շատ ես գտնում եմ, որ կապված է ֆինանսի հետ։
Արզում եմ ջան։ Տիգրան, մենք հարցեր թալևս հարցեր չունենք եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, շատ հետաքրքիր, արդյական ու ամենակարևորը կարծում եմ կառուցողական դասախոսության համար, տես քանի մտքեր տվեցի եւ մենք շատ ուրախ ենք, որ մեր լսարանը չի սահմանափակվում միայն Հայաստանի Հանրապետությունով եւ Արցախի Հանրապետությունով, նաեւ մեր հայրենակիցներ այլ երկրներում են մեզ միանում ու փորձում են նաեւ տվյալ հասարակությունները փոփոխել։ Շատ շնորհակալություն քեզ։ Հույս ունենանք, որ սա առաջին եւ վերջինը չի։ Մեր հարթակում կփորձենք նորից հանդիպել։ Ես ես լիտն եմ ասում, ասում եմ հաջողություն ձեզ, մինչ նոր հանդիպում։ Շատ շնորհակալ ենք։ Դե ինչ, ստեսություն, մինչ նոր հանդիպում։ Ես էլ եմ շատ շնորհակալ բոլորից, շնորհակալություն ձեր ժամանակի եւ հետաքրքրության համար։ Շատ ուրախ եի։ Հաջողություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջողություն։ Ստեսություն։ Մաքսիմ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Ստեսություն, շնորհակալություն։